Վայ, մոռացել եմ ինքզինքից թագ անեմ, դե բիրազի։ Ոնց է ժողովուրդ ջան։ Ձեզ մաղթում եմ առողջություն եւ վստահություն խաղալիք այլի ոնց եք։ Բարևներ ձեզ, ոնց եք, սենց, էլի, այդքան չի ուզում այսօր լայվ անեի, բայց ինչ անենք։ Երեք թեմայից եմ ուզում խոսամ, ես շատ լավ եմ, ես ուզում եմ դուք լավ լինեք, ես ուզում եմ դուք շատ լավ լինեք։ Gabriel Jan, where are you? You're writing Barry Lewis. It's not Barry Lewis, it's a very good evening indeed. Բարև ձեզ, լիքը ողջույններ, доброй ночи. Privetներ. Այսօր երկու զենք ունեմ, այսօր մի հատ սենց զենք են ինձ տվել, խաղում ենք էլ։ Մի հատ է սենց, այսօր ֆեյքա, բայց լավն է։ Բայց էլի թավշա հեղափոխության պես ֆեյք անել է սենց։ Ընկելի ջղայնիկ դնողների պես է ֆեյք։ Սենց էլի ասում խոսում ուրախանում ենք։ Ոնց եք, շատ ջերմագույն բարևներ ձեզ, ուզում եմ այսպես լավ տրամադրություն ունենալ, լավ ամեն ինչ այսպես։ Ջերմ ողջույններ, լիքը սենց առողջության մաղթանքներ, լիքը բարեմաղթանքներ, հատկապես նրանց, ովքեր ունեն հարազատներ, որոնք վատառողջ են այս կորոնավիրուսի պատճառով։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ քաջառողջություն, ուզում եմ մեկդ մյուսի թիկունքին կանգնած լինեք, անկախ ամեն ինչից։ Ուզում եմ խոսել դիակապտությամբ զբաղվող առողջապահության նախարարից, դա մեկ թեմա է։ Երկրորդ թեման, երեք ինձ դիտողներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներից հետաքրքիր մի մեկնաբանություն էր գրել, ասելով, որ ես ինչի եմ ուզում, որ Բայդենը ընտրվի, ես երբեք չեմ ուզել, որ Բայդենը ընտրվի, և որովհետև Թրամփը ինքան լավ տղա է, ինքը հակագլոբալիստ է, ինքը վակցինացիաներին դեմ է և այլն, դրա մասին եմ խոսալու, և հետաքրքիր ձևով համընկնում է նաև այդ ամերիկյան թեմաները ռուսական թեմայի հետ, որտեղ մենք ունեցանք Ռուսաստանի Դաշնությունում սահմանադրական փոփոխությունների փաթեթի անցկացում, շատ պուպուշ զենքերս մի հատ էսենց ցույց տամ, լավն են, ու ընտեղ ուրեմն 70% կողմ են քվեարկել, այդ փոփոխությունները շատ երկար ժամանակ ծրագրավորված են եղել, շատ զգույշ ձևով, և ուզում եմ այդ առիթով երեք ուրեմն հմեկի եթերում դուրս եկած Նավալնիի ռոժի առումով, այսօր որոշակի շփում է եղել կարելի ասել Ադրբեջանի ղեկավարի և Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հետ, ինչպես նաև մեր պրիդուրոկ / հայվան / զոնքնիկոլ իրանց միջև, ու ես այսպես տեսա նաև ոնց է Ռուսաստանաբնակ հայ համայնքը իբրև թե բան անում, բա ոնց, բա դուք կարաք Ծառուկյան ցույց տաք, դուք կարաք Քոչարյան ցույց տաք, բայց երբ որ ընդեղ Հայաստանում Նավալնի են ցույց տալիս, դուք սենց ընենց, ես այդ կներեք ամենայն հարգանքով, բայց նման ձևով մտածողները դուք իսկապես Պողոս եք, դուք իսկապես արժանի եք Նիկոլին որպես իշխանավոր ունենալու Հայաստանում, չնայած դուք Ռուսաստանում եք ապրում, բայց երևի ձեր Ռուսաստանում ապրելն էլ է այդ պողոսության հետևանք, որովհետև այն ազգը, որը իր գեոքաղաքական շահերը նկրտումները չի հասկանում, չի ընկալում, ամեն ինչն անձնավորված տեսնում, ինքը իսկապես լավ ճակատագրի չի արժանանալու և մենք 6 դար շարունակ ունեցել ենք այդ ոչ լավ ճակատագիրը, ինչի ճիրաններից ազատվելու հեռանկարով, երազանքներով ես այսպես անընդմեջ լայվեր եմ անում։ Ուրեմն սկսենք նախ մեր ոչխարներից, այսպես ասած, շատ ցավալի իրադարձություն էր երեք հայտարարվել, երբ որ ԲՀԿ կուսակցության պատգամավորուհի Նաիրա Զոհրաբյանը հայտարարել էր, որ մեկ քաղաքացի իր հետ կապնվել է, հայտնել է, որ իրենց տատիկի դիակը կորած է, և որ իր եղբայրը դիահերձարաններով գնացել անցել է, փորձելով գտնել իրենց հանգուցյալ տատիկի դին, չէին գտել, մինչև որ աղմուկ բարձրացրել էին Նաիրա Զոհրաբյանի մակարդակով, բարի երեկո, մերսի որ միանում եք,
Եվ այսօր պարզվում է, որ իրենց տատիկին հանձնել են այլ անձանց, ովքեր նրան հողին են հանձնել մեկ այլ շրջանում եւ իրենք ստիպված են լինելու այս իրավիճակը ինչ որ ձևով շտկել, որովհետեւ ես արդեն մտածում եմ իսկում որ տվել են հանձնել են այս կնոջ դին, կնոջ մարմինը, կներեք, եթե իր հարազատներն եք, ես շատ ներողություն եմ խնդրում, եթե իմ որևէ արտահայտություն ձեզ երևի ավելի շատ է դառնացնում, այդ մարդիկ, ովքեր թաղման արարողություն կատարել են, իրենց հարազատը որտեղ է գտնվում եւ ինչպիսի իրավիճակ է տիրում ընդհանուր առմամբ, բարև ձեզ, որտեղ ինչպիսին է այս տոկոսայնությունը նման դեպքերի եւ ինչպես են այդ ամենին հասցեագրել իշխանությունները օրվա, որոնք ավելի արտահայտիչ կերպով կառավարվում են մի առողջապահության նախարարի կողմից, ով սկզբում ասում էր կորոնավիրուսը թեթև գրիպ է, հետո ասում էր, որ ինքը հարավային Կորեայից նոր է եկել ի պատասխան լրագրողների տարակուսած հարցերին, ինքը կարող է նրանց վարակել, ինքը խնդիր չի տեսնում իր երեխաներին դպրոց ուղարկելու կորոնավիրուսով վարակված ժամանակ, ինքը խնդիր չի տեսնում, որ դպրոցները պետք է փակել, դիմակ հագնելու կարիք չկա, որովհետև դիմակը չի օգնում, հետո պարզվեց, որ բոլորը պետք է դիմակներ հագնեն, այսօր պարզվեց, որ այդ գործարանային դիմակները, որոնք արտադրվել են Թավշյա Հայաստանում, չափազանց մեծ քանակությամբ են արտադրվել եւ իսկապես իշխանությունը կարիք ունի մեկ կողմից դրանք իրացնելու, ամենաաբսուրդ այսպես օրինականություն պահպանելու ջանքերով, ոստիկաններին տուգանելու կոչեր անելով, նույնիսկ եթե ինչ-որ մեկը ասես մի րոպե դիմակը քթից ներքև է քաշում, որ ինչ-որ մի բան խոսա, հա, եւ այդ ձևով իրանք ինչ-որ տենց եկամուտի աղբյուրներ իրանք իրանց համար ուրեմն ապահովում։ Եվ այս ամբողջ ընթացքում այս ամեն խայտառակությունները կատարած առողջապահության նախարարը ցանկացած խոճուճի սրտի երկրում, եթե ինքը աշխատելուց լիներ, Սինգապուր, Շվեյցարիա, Բելգիա, Ֆրանսիա, Հունաստան չեմ ասում, դե մեր Թավիշը շատ զարգացած է, Հունաստանը կորոնավիրուսը դիմակայած, արդեն տուրիստներ ընդունող, որոշակի կանոնակարգերով, պրոտոկոլներով, այդքան չկա խոճուճենց չափ, համենայն դեպս նման երկրներում, նման առողջապահության նախարարը կտար հրաժարական եւ այլևս երբեք նման բաներով չէր զբաղվի։ Okay, ինքը ասենց կգնար շատ հեռու, կնստեր եւ մենք կմոռանայինք իր արած այս ամեն ինչը։ Վայ չեմ վախա, սիրու պլասմասվի, ոչ մի բան է, ծապ ծլնգոց մեջի զնգոցը, բայց ուրախ ազատո, կարևոր ուրախ լինի։ Նու, թվում է, թե առողջապահության նախարարը առնվազն ներողություն կխնդրի, հասկանում եք, առողջապահության նախարար, որը այս վարչապետի ամբողջ շոուն, որը կոչվում է դուք դիմակներ ճիշտ չեք հագնում, դուք ձեր ձեռքերը վատ եք լվանում, չգիտեմ այս կոմենկոմ, այս առողջապահության նախարարը վիդեո է նկարել, ինքը ոնց է ձեռքեր լվանում, ու մարդկանց ասում են, եթե դուք ձեռքերը վատ եք լվանում, դիմակները սխալ եք հագնում, դրանից եք հիվանդանում, դրանից եք մահանում, օրինակ այսօր եթե հիվանդացել է 521 հոգի, sorry, բայց դեզնից 11-ը նաղդ մահացող են, ու դա մեր մեղքը չի, աշխարհում 10 միլիոն հոգի, եթե մահացել է այս հիվանդությունից կամ վարակվել է, այդ 20,000-ն էլ ջանդամ, էդ ինձ բանը փեշքեշ տվեք, այս կոմենկոմ վիճակները, հերիք չի ինքը չի տալիս հրաժարական, ես իրիկուն ուրեմն բացում եմ, մեկ էլ պարզվում է, որ տվյալ սույն կենթանին գարդասիլ սորոսի չէ կամ սորոս գարդասիլի չէ, ինքը ժամանակ ունի, որ նստի ու ասի, որ ԲՀԿ-ն ինչ-որ մեռած կուսակցությունը, որը ինչ-որ չի կարա ինքն իրան հետ բերի, իսկ Նաիրա Զոհրաբյանը, որը որպես պատգամավորուհի արծարծել է այս խնդիրը ու ամբողջ հանրությունը երկու օր շոկի մեջ մանա գալիս, որտեղ է տատիկի դին, որտեղ է տատիկի դին, հա, ինքը վատ պատգամավոր է, ինքը ինչ-որ տենց, չգիտեմ էլի, իրանք ԿՊ-ենք հեղափոխություն են արել, հասկանում եք, իրանց հեղափոխությունը աննախադեպ մարդկային, ինչ են ասում, մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող գանդիզմ, սենց էլի, Մանդելա, Գանդի, սենց սաղ, Չե Գևարա խառնած իրար, ու աբսոլյուտ զրո առողջապահական համակարգի կառավարման մեթոդաբանություն, նորի մասին երևի Հայաստանի ամբողջ լեռներն ու քարերն են արդեն գոռում, Սորոսիչին տեսնելուց,
ու ինքը ժամանակ ունի Facebook մտնի Facebook-ում գրի որի për թե ինքը այս հարցով զբաղվում է ինքը տեղյակ է տատիկի դիակից ու please thank you very much Զայանայրա Զորաբյան դուք խնդրում եմ այս հարցով մի զբաղվեք որովհետև դուք մեր հետ կուսակցություն եք հա սենց էլի ինքը սենց բանի ժամանակ ունի հիմա ես ձեզ եմ հարցնում ինքը մարդ է մարդ չի էլի այս մարդ այս էակը ասենք ես պատկերացնում եմ Հունաստանի առողջապահության նախարարը դուրս գար ասած դիակա էլի այդ ձեր ցավները տանեմ с кем не бывает ասենք հարազատեր մահացավ դագախը փագերի մի գնացիկ դիա հերձարան Փառք Աստծո ատոմակայանը արդեն փագում են գազի գները ավելացել էլեկտրականության գները չգիտեմ ինչ է եղել լույս բան չկա դիա հերձարանում հիմի մեշոկներով դիակները գցած են ախպեր ջան սաղս հայ ենք էլի մի բուր ազգենք սաղս մի ընտանիք ենք ինչ կարևոր է ում եք թաղել Հասկանում եք Ստեղ հեղաշրջում կլներ, ստեղ դեմոկրատիան կվերաիմաստավորվի, մի թազուց կծնվեր, էլի մի ասած հետ կգնային, մի Պլատոնի, Արիստոտելի ֆայլերը նային, ասել մի րոպե։ Ինչ որ ասած սխալ բաներ է ստեղ կատարվում, տեսեք ինչ է կատարվում։ Բարև քնար ջան, այսօր այսինքն զենքերով եմ ցավը տանեմ։ Սրանցով եմ։ Չայնացած եմ։ Երկնքից ընկավ 3 զենք, մեկը կոկոլին, մեկը խուճուճին, մեկն է սորսիչին։ Ու գումարած դրան, սորսիչը Գարդասիլիչի ինքը այս հարցերը այնքան է լուծել, որ այսօր he has the audacity to announce us, մեզ բոլորին ինքը հայտարարում է, որ ինքը արդեն քանի ունկտեն զարգացած լավ մենեջեր է, իրա որ դից բերեցին իշխանության, ասում են չէ, he's a good manager, ինքը ոչ իվան չի արսախ ինքը, but he's a good manager, ինքը քայլել է, ինքը պլասկաստոպի հետևից Գյումրիից Երևան է քայլելու, ինքը կարող առողջապահության նախարար աշխատի, he's a good manager, as good manager-ը, քանի հայազգը ընկած իրանց տատիկների դիակներն է ման գալիս, ակազիվիցը, ինքը տես բանակցող տղա է, երև այդ նույն ձևի ոնց ասենք այս կոկոլն է բանակցում բան, ջուր ցավը տանեմ, անուշկան գինի չի խմում, անուշկան ջուր է խմում, ջրից լավ բան չկա։ Ուրեմն ինքը պատվաստանյութերի պատրաստող, ինչ որ ընկերության, տոլի կազմակերպության, տոլի չգիտեմ ինչի հետ, ինքը բանակցություններ է վարում, այնտեղ իրան ասում են, որ կյանք դիակ, կապուտ, նիխտ, կորած, չկա, ալմոլորակայիններ իջնել, տանել, պնդրում ենք, չկա, այս կոմ, այն կոմ, կարող է Մարսին, Մարս մոլորակի վրա մետ գերեզմանոց կա, բոլորը reject եղած այդ խեղճ, տատիկները, պապիկները, հա, ինչ պատվաստանյութ, ինչի մասին եք խոսում, ասում են տարվա վերջին նոր լինելու այդ պատվաստանյութը, ինչ բանակցություններ եք վարում, դե ասում եք պատվաստանյութը կգա, երևի են որ ասել են մինչև դեկտեմբերը 10 նստելու եք, այդքան էլ ոչ արտակարգ, բայց արտակարգ իրադրության պայմաններում, որտեղ այդքան էլ կարանտին չի, բայց դες ասեմ որ կարանտինը, որտեղ այդքան էլ դուք տնտեսական ձեր գործունեությունը չեք կարողանում իրականացնել, բայց ինքը ասում է որ ձեզ ազատություն է տվել, որ դուք տնտեսական գործունեությամբ զբաղեք, որտեղ առհասարակ ոչ մեկ ժողովրդավարությամբ եւ իրավական պետության կանոններով չի զբաղվում, այլ զբաղված են Սամնադրական դատարանը արագ տեմպերի տակ նայեզդի ենթարկելու Թուրքիայի ճանապարհներ բացելով, Իսրայելի հետ դեսպանատուն բացելով, Իրանի Իսլամական Հանրապետության Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները ամբողջովին վատթարացնելով, այս ամբողջ պայմաններում ինքը Գարդասիլիչի աղբեր ջան պատվաստանյութ է բերում։ Արամ ջան, այս էլ հատուկ համար ցավը տանեմ, պրիվետ, մեռնեմ քեզ, այս ես գիտեմ որ դու սենց բաներ սիրում ես։ Ուրեմն Ես հիմա ձեզ հարցնում եմ նորից, հիմա ես Գարդասիլիչի մարդը թե չէ, ինչ պատվաստի մասին է խոսքը, ինչ պատվաստանյութ, ինչ ընկերություն, եթե հայտարարվում է, որ այսօր երկրի վրա, կարծեմ քանի երկրներ, իրենք հենց հետազոտությամբ են զբաղվում, որովհետև իրենց առաջնային խնդիրն է, որ նաև իրենք ցույց տան, որ ոչ միայն իրենք դիմակայում են այս խնդրին, իրենք կարողանում են իրենց ազգային արտակարգ իրադրության պայմանների դիմակայման համալիր միջոցառումների շրջանակներում կարողանում են կենտրոնացնել գիտնականների աշխատանքը, բժիշկների աշխատանքի հետ, փրկարարների աշխատանքի հետ, ինչպես նաև դրա հետ միաժամանակ տանել հետազոտական զարգացողական ծրագրեր, որոնց հետևանքում այս կամ այն պետությունը մշակում է իր պատվաստանյութը, ինքը կարողանում է դա ներկայացնել հասարակությանը, այսինքն Ռուսաստանի Դաշնությունում իրենք զբաղվում են այս գործունեությամբ, Իսրայելում զբաղվում են այս գործունեությամբ, հա, ամեն երկիր շահագրգռված է, որ ինքը իր կարիքներից ելնելով կարողանա այդ պատվաստանյութը կամ դեղամիջոցները իր երկրում կարողանա զարգացնի։ Ինքը մեր թավիշը իրենք չեն կարողացել դիմակայել այս խնդրին, իրենք նույնիսկ այսօրվա պայմաններում ասում եմ ինքը ընկած է ընդդիմության հետևից այն ամենա
Ոնց ասեմ, ամենաաբիժնիկ հայտարարություններով, ամենա ոչ պրոֆեսիոնալ, դա քաղաքական գործի հայտարարություն չի, դա իշխող ուժին հարիր հայտարարություն չի, դու չես կարող ասել Նաիրա Զոհրաբյանը պրծած վերջացած կուսակցության ինչ որ ներկայացուցիչ է, յան տվեք ես սաղանում եմ, ոնց որ մենք յան տանք, որ Գարդասիլը բերեր մեր վրա ծախեիր, հետո մենք յան տանք, որ դու ինչ որ sense անհայտ ծագման պատվաստանի, ու դու որ ընկերության հետ ես վարում այդ խոսակցությունը, ինչի հաշվին, դու որտեղից ինչն ես բերում, ում հաշվին ես բերում, եւ միակ ողջունելին այն է, որ ինչքան հասկացա ազգային ժողովում ինչ որ շարժ կա, որ կարծես թե ցանկանում են ստեղծել ինչ որ մի քննող հանձնաժողով, որը դիտարկելու է տվյալ իշխանության կողմից կորոնավիրուսի դիմակայման միջոցառումների կազմակերպման ամբողջ գործընթացը, ինչպես են տապալել, որտեղ են թերացել, ինչի ինչ են արել, բայց արդեն զավեշտալի է այդ ազգային ժողովից լսել նման բան։ Շատ զավեշտալի է։ Այսինքն քաղաքական ուժը, իշխանական ուժը փաստորեն ունենալով դրական թեստավորման արդյունքներ ունեցող ազգային ժողովի падգամավորներ, իրենց ստիպել, հարկադրել են, որ նրանք գան ազգային ժողով եւ քվեարկեն հակասահմանադրական օրենսդրությանը կողմ, այսինքն իրենք սահմանադրական կարգ են տապալել, իրենք հանցանք են գործել։ Գումարած դրան հանցանք են գործել, կրելով այդ հիվանդությունը, իրենք հայտնվել են ազգային ժողովում, գումարած եւս մեկ հանցագործություն, որ այդ շենքը չի հաղթահանվում, գումարած եւս մեկ գործունեություն, որ գործողություն, որ պետքա առհասարակ իրան կարող է բացօթյա ինչ որ տեղ վարել, ինչ որ չգիտեմ, տարբեր միջոցառումներ, որովհետեւ իսկապես մենք կորոնավիրուսի ցուցանիշներով աշխարհի top 10-ի մեջ ենք։ Եվ դա շատ վտանգավոր է։ Ռուսաստանը փորձարկումներ է անում, ես վերջերս ուրեմն շատ տարօրինակ հոդված տեսա, ես հղումներում կդնեմ Foreign Policy-ին, որը ուղեղային կենտրոն, գիտեք, ինչ է, դրա մասին բազում խոսացել եմ, մեր լսանում լիքը դրանից կարդացողներ կային, նրանք առանձին հոդված են գրել, գովաբանելով նախկին խորհրդային միության տարածքում զետեղված ամերիկյան ֆինանսավորման գործող, ամերիկյան բիոլաբորատորիաների գործունեությունը, ներկայացնելով, որ այդ լաբորատորիաների գործունեության շնորհիվ իբրև թե կորոնավիրուսը երբ որ եկել է մեր չոքել է մեր դռանը, մեր երկրները իբրև թե կարողանում են այդ ռեսուրսը օգտագործել եւ ճիշտ դիմակայել, սա ուղղակի ոնց որ մեր վրա ծիծաղ են, որովհետեւ դեռ Իրանում այդ կորոնավիրուսի բռնկման ժամանակ, մի հատ պիկի ժամանակ, այնտեղ կա 101 բժիշկներից, գիտնականներից բաղկացած ընդհանուր մի հանձնաժողով, որը կորոնավիրուսի դիմակայմամբ է զբաղվում, իրենց ուրեմն դեմ գործարկվող մաքսիմալ ճնշումների սանկցիաների մթնոլորտում, այսինքն իրենց մոտ պատերազմական իրադրություն էր, առանց այն էլ։ Դրանից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգները ամեն կերպ խոչընդոտեցին, օրինակ իրենք վարկ են խնդրում, առաջին անգամ 1960 թվականից ի վեր 5 միլիարդի չափ վարկ են խնդրում համաշխարհային արտարժութային ֆոնդից, որպեսզի կարողանան բուժմիջոցներ, բուժսարքավորումներով ապահովել իրենց հասարակությունը, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները վետո դրեցին։ Իրենք այդ պահին սննդի շատ կատեգորիաների եւ շատ բազովի դեղորայքների կատեգորիաներ սանկցիաների տակ էին, իրանք չեն կարողանում դիմակայել, դրա համար կորոնավիրուսի ալիքը Իրանում դեռևս չի մարում ոչ մեկ կերպ։ Եվ այդ 101 հոգանոց հանձնաժողովը զբաղվում է ամեն կերպ համաշխարհային ինչքանով որ իրենք ունեն ռեսուրսներ, իրենց գոլեգաների, իրենց, չգիտեմ, այնտեղ իրենց հետ համագործակցող պետությունների զանազան ներկայացուցիչների միջոցով փորձում են այսպես սեղմ պայմաններում միջոցներ հայթայթել իրենց քաղաքացիների առողջության հոգալու համար, այդ 101 հոգանոց հանձնաժողովը դեռևս հունվարին մեծ ուրեմն հայտարարություն էր ընդունել, մեծ բանաձև էր ընդունել, որը հղում են արել մի շարք երկրների, որտեղ գործում են ամերիկյան բիոլաբորատորիաներ, խնդրելով, որպեսզի նրանք eventually ինչպես է կորոնավիրուսի դիմակայման գործընթացում հետամուտ լինեն այդ բիոլաբորատորիաների գործունեության սահմանափակմանը, որովհետև իրենք գտնում են, որ այդ բիոլաբորատորիաները ունեցել են որոշակի ազդեցության գործոններ։ Ես ես հիշեցնում եմ, որ սա ոչ թե Իրանի բժիշկների, գիտնականների գլխից դուրս թռած օդում պտտվող լուր է, այլ սա իրենց իսկապես ազգային անվտանգության խնդիր է, իրենք 2 տարի է ապրում են Իսրայելի հետ
Սառը պատերազմ հայտարարել չի լինում, որտեղ դա տնտեսական պատերազմ է, պատահական չէր, որ Ռուհանին ԵԱՏՄ համաժողովի շրջանակներում նույն Երևանում հայտարարեց, որ դոլարը օգտագործվում է որպես զենք եւ դա չի կարելի ընդունել, եւ այդ տրամաբանության շրջանակներում է, որ սեպտեմբերին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամները հանդիպելու են եւ խոսելու են, վերագծելու են աշխարհի ուրեմն ուժային կենտրոնների վերաբաշխման ազդեցությունների գոտիների վերաբաշխման նոր քարտեզ, ինչպես որ դա եղել էր Յալթայում եւ ինչպես որ խաթարվեց դա սառը պատերազմի ավարտից հետո եւ մենք հայտնվեցինք բորտից այն կողմ եւ հիմա կրում ենք այս բոլոր վնասները։ Այսինքն այս պայմաններում մեր իշխանությունները ոչ միայն նախ եւ առաջ պետք է անմիջապես փակեին Իտալիայից եկող չվերթներ ինքնամեկուսացման պայմաններով ապահովեն այդ չվերթներին մասնակցած քաղաքացիներին, որևէ երկրի քաղաքացի էլ որ նրանք լինեին Միևնույն ժամանակ իրենք պետք է Իրանի, Չինաստանի եւ Ռուսաստանի հետ ունենային այդ դինամիկ կապը, որոնք թույլ են տալիս մեր միջպետական հարաբերությունները սահմանված որոշակի համաձայնագրերով, որպեսզի մենք ունենայինք հավելյալ բուժօգնություն, բուժանձնակազմային օգնություն, որպեսզի մենք չունենանք մահեր Ի տարբերություն թավշյա իշխանությունների, ովքեր կարող են ուսերները թափ տալ արդեն գրեթե 600-ը անցնող մահերի առումով, ամեն օր գնալ գործի եւ դեռ հաթաթա տալ ընդդիմադիրների վրա, մյուս երկրներում, օրինակ այստեղ, ու ես չեմ հոգնի, չեմ դադարի դա ասելուց, ժողովրդավարություն ինքն իրեն անվանող երկրում խնդիր է դրվել, որպեսզի այնպես դիմակայեն այս կորոնավիրուսին, որ նվազագույնս թվով մարդիկ կյանքերը կորցնեն։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը ծեր է, եթե ինչ-որ մեկը չունի պայմաններ եւ այլն, այդ մարդը չպետք է դատապարտված լինի մահվան, եւ եթե ինչ-որ մի զորբա հասարակություն 2 տարի առաջ փողոց փակել դմդմփույա գոռացել, իրանք զգան, որ արդարացված է այս մարդկանց մահը, քանի որ իրանք փողոցից, ուղղակի փողոցային իշխանություն են բերել, ովքեր չունեն կառավարման որևէ փորձ, չնայած որ կան տարածաշրջանային եւ համաշխարհային հսկայական ռեսուրսներ, ռեսուրսը դա միայն փողը չի բուժմիջոցը չի, ռեսուրսը դա նաև գիտելիքն է եւ ռեսուրսը դա նաև ցանցային համագործակցությամբ, այսինքն եթե դու պրոֆեսիոնալների իշխանություն ես, դու ուրեմն համագործակցում ես համապատասխան պրոֆեսիոնալների հետ այլ երկրներում, որոնք չեն խորշում քեզ հետ զրուցելուց, ինչպիսին օրինակ եղել է ամեն օրյա այստեղ, երբ որ մենք կատարյալ կարանտինի պայմաններում նստած էինք, ամեն օր երեկոյան ժամը 6-ին երկրի գլխավոր համաճարակաբան Պարոն Թեոդրոսը, որի կյանքի մասին գերմանական հեռուստաալիքները հետագայում կարճ ֆիլմ նկարահանեցին վավերագրական, որովհետև նա ներկայացում է որպես Եվրոմիության թիվ 1 հերոս այս օրերին, իրեն գովում են որպես հին հունական հերոսի վերամարմնավորում մեր ժամանակաշրջանում, համեստագույն մի անձնավորություն, ինքը երբ որ ժամը 6-ին երեկոյան հեռուստաեթերից եւ ոչ թե լայվից իր կաբինետում Խոսում էր ներկայացնում էր, թե ինքը այդ օրը որ հիվանդանոցներն է այցելել առողջապահության նախարարության իրեն տրամադրած անձնակազմի հետ միասին, ինքը անվամբ գիտեր հիվանդներին, իրենց ընտանիքների պատմությունը, գիտեր իրենց քաղաքների բնակչության քանակը եւ իրենց ռադիուսը շփման, ինքը երբեք չի նվաստացրել ոչ մեկի, ինքը հոգնած տեսքով Ինքը ներկայացնում էր իր ելույթներում նաև այսպիսի մի սեգմենտ, ինչպես ինքը խոսեց այս կամ այն այլ երկրի առողջապահության նախարարի կամ նախարարության ներկայացուցչի հետ, համեմատեց տվյալները, համեմատեց, թե ինչպիսի միջոցառումներ են այնտեղ ընձեռվել, այստեղ եւ խոսում էր իր գոլեգաների մասին առաջին դեմքով, այսինքն դա կոչվում է ցանցային ռեսուրսի ճիշտ օգտագործում, այսինքն ոչ թե ես նստեմ եւ ժողովրդիս արչեւ գլուխս գովամ, որ ես կատարելագույն գործիչ եմ, ես բացարձակ միակն եմ, որ կարող է այս ամենը ձեզ համար անել եւ դուք անշնորհակալներ դեռ ընկած տատիկի դիակի համար ձեզ պատասխանատվություն եք պահանջում, ես տեղ ընկած ձեր համար պատվաստների բազար ու բանակցություն եմ տանում Դուք ոչինչ շարունակեք մեռնել, որովհետև ես գերազանց չգիտեմ ինչ եմ, այս իմ նշած պարոն պրոֆեսոր Թեոդրոսը, որը MIT, Harvard-ի շրջանավարտ է, ամբողջ կյանքը գլուխը կախ, ինքը աշխատել է որպես համաճարակ, համավարակներ կառավարելու փորձ ունեցող գիտնական,
Այսինքն դա նշանակում է ոչ թե որ դու պետքա լինես բացառապես հարուստ երկրի համաճարակաբան, ընդհակառակը քո գործունեությունը որպես կառավարիչ սահմանվում է այնքանով, որքանով դու երկրի ունեցած ռեսուրսների պայմաններում հաշվի առնելով ներքին եւ արտաքին բոլոր վտանգները կարողանում ես այդ ռեսուրսի պայմաններում տալ մաքսիմալ ճիշտ, մաքսիմալ օպտիմալ լուծում այնպես, որ որքան կարելի է ավելի քիչ թվով մարդիկ մահանան։ Եվ ինքը ի տարբերություն այս ամենագետ թավիշների, ասել է եկեք ուրեմն դիմենք Սոկրատեսի խորհրդին, մենք գիտենք, որ վիրուսի մասին համարյա ոչինչ չգիտենք, այսինքն ռիսկը շատ բարձր է, եկեք այդ բարձր ռիսկին չդիմենք, եկեք այնպիսի գործունեություն կատարենք, որ նվազեցնում է այդ ռիսկը բոլոր առումներով։ Եվ ես երեկվա լայվում ես ներկայացրեցի այդ միջոցառումների ցանկը, երբ որ նույնիսկ առանձին բուժ մեքենաներ էին հատկացվել կորոնավիրուսի ուրեմն ահազանգով տրամադրվող շտապօգնության մեքենաների համար, որ դրանց ախտահարման նույնիսկ ժամանակն էր հաշված, այսինքն որ մեկ հաճախորդ իրենք տեղափոխում են հիվանդանոց, մինչև մյուս հաճախորդին գնալը արագ տեմպերով ախտահանել այդ մեքենան բուժանձնակազմի հագուստները, այնպես որ իրենք շատ արագ ձևով հասնեն հաջորդ հիվանդին Եվ այդ մեքենաները իրենք չունեին աղմուկ իրենց սիրենաների մեջ, իրենց ազդակները չունեին սիրենայի ձայն, իրանք մեղմ կանաչ գույնի էին։ Եվ երբեք չեն տեղորոշել մարդկանց ու ասել, այս ինչան է այս հասցեով որ ապրում ասենց հիվանդացել, այսը սաղիդ վարակելու է, հələ դրանն այդ հակահիգիենիկներին նայ, բան սենց բաներ չկար։ Ու բոլոր պրոտոկոլները, թե ով ինչպես պետք է մաքրի իր բնակարանը, իր տարածքը, այդ ապրանքները, որոնցից ինքը օգտվում է, մեր Facebook-ի էջերում հենց Facebook էր բացում, Facebook-ի վերևը, լրահոսի ամենավերևը մի տենց 20 էջանոց մեծ ֆայլ էր, ավտոմատ, որտեղից դու կարող էր ուղակի սեղմել ու բացել այն, ինչ որ քո համար կարևոր է, պատրաստված այդ նշածս, ուրեմն պարոն Թեոդրասի ղեկավարած այդ հանձնաժողովի կողմից։ Այսինքն if there is a will, there is a way, եթե ցանկանում էին իրենք իսկապես այնպես անել, որ մահերը ավելի քիչ լինեին, իրենք կարողանային դա անել, բայց իրենք հասկանում եք մանկամիտ են, և մենք որ անվանում ենք մանկապարտեզ եւ այլն, դա չենք ասում որպեսի հրճվենք իրանց վրա, մինչև կորոնավիրուսն էլ նման ձևով իրենց մասին չեմ խոսում, որովհետև դա ինձ ինչ որ երջանկություն է պարգևում, Ընդհակառակը ես ունեմ հուզախառն այս երանգները ձայնից մեջ, որովհետև ես գիտեմ, թե ինչ է կատարվում երկրի հետ, որտեղ կան վատ կառավարիչներ, ես գիտեմ ինչ կկատարվի, նույնիսկ ձեր բաղնիքների հետ, եթե դուք կաֆել փոխող բերեք մարդու, որը կաֆելից ոչ մի բան չի հասկանում, ինքը բնականաբար ձեր բաղնիքում ոչինչ չի կարողանալու անի ու ձեր տունն էլ կքանդի։ Ոչ մի տարբերություն չկա այն ուշադրության միջև, որ դուք պետք է հատկացնեք երկրի կառավարիչներ ընտրելիս եւ երբ որ դուք հատկացնում եք եւ որ ինչ խողովակ է ձեր տանը պայթում, ինչ որ չգիտեմ, էլեկտրական ինչ որ մի cord, ինչպես է հայերեն, ինչ որ մի գիծ պատի մեջ փչացել է, դուք պետք է մասնագետի բերեք, որ ամբողջ տունը չքանդի, չէ։ Դրա համար ենք այսպես խոսացել, չենք ասում մանկապարտեզ, որովհետեւ դա հաճույք է պատճառում։ Ասում ենք մանկապարտեզ, որովհետև դա մահ է պատճառում, բառի ամենաբուն իմաստով մահ է պատճառում ու այնպիսի լկտիության աստիճան, որ այս ընթացքում իրենք օգտվում են պետությունը հաջորդաբար տապալելու, սահմանադրական կարգը ամբողջովին տապալելու իրենց բռնապետական բոլոր հնարավորություններից 89 կողմ, դուք պատկերացնում եք, 89 կողմ քվեարկած եւ այդ 89-ի մեջ մի հոգի, որ մի գարդասիրիչ էլ այդ հայվանն է, որ Ամերիկայից փաթեթով ուղարկել են Արմանչիկը Բաբաջանյան, որ այսօր ասենք ինքը Արցախում հաթաթայ է տալիս Արցախի անվտանգության համակարգի մասին։ Այդ դա իմ մոտ հուզմունք է առաջացնում, ես չեմ կարում քնեմ, որովհետև ես գիտեմ, որ Գաբիզյանս գրանատ է, ինքը չի հասկանում ինքը ինչ է անում, իր վեճը չի ինչ է անում ինքը։ Իրանց արևմտյան տերերը ասել են, որ այսպես կարելի է։ Դուք շարունակեք տապալել սահմանադրական կարգը, շարունակեք սահմանափակել բոլոր որակի ընդդիմությունների աշխատանքը, շարունակեք քաղաքական վենդետաներ իրագործել ներխորհրդարանական, արտախորհրդարանական ընդդիմությունների դեմ, շարունակեք 89 կողմով քվեարկել սահմանադրական կարգը տապալող օրենսդրություն։ Շարունակեք տապալել Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը, դատաիրավական համակարգի բոլոր տարատեսակ ինստիտուտները։ Այս ընթացքում
Եվ դրան զուգահեռ, այդ աբսուրդի թատրոնի զուգահեռ մահանում են հայրենակիցները մեր։ Մահանում են լուր, մահանում են անհայտ հասցեներով։ Իրենք հայտնվում են անհայտ նշում ունեցող ինչ-որ պարկերում, այդ պարկերը հայտնվում են դիահերձանների ինչ-որ անկյուններում։ Հետո իրանց հարազատները, որ գալիս են փնտրելու, քանի որ մութա դիահերձարանը էսա էնա, ոչ մեկ ժամանակ չունի իրանց ցույց տա, իրանց հետ գնա, իրանց հետ մարդկային ձևով, որտեվ չկա այդ ռեսուրսը։ Ամբողջ ռեսուրսը ներդրված է, որ մանկապարտեզը իրեն լավը զգա ազգային ժողովում, մանկապարտեզը իրեն զգա ինչպես իր տանը։ Ու մենք ապրում ենք այդ իրողությանը զուգահեռ, կարծես թե այդ մահացողները, վարակվողները մեկ հարթության վրա են, եւ այն ամենը, ինչ որ իրանց քայլականները պետք է անեն, դա ամենակարևոր հարթությունն է։ Դրա համար ենք մենք բոլորս ծնվել, ոմանք արտագաղթել, ոմանք պատերազմում զոհվել, ոմանք ամեն ինչի գնացել, թեկուզ փողոց են փակել, դրա համար են արել, որ իրանց քայլականները իրանց լավը զգան, օրենքներ տապալելիս, պետություն տապալելիս, խոստանալով Պիրիվյորտշի գաղափարաբանությամբ, խոստանալով, որ մինչև չկանդեն, ոչ մի բան չի կառուցվելու։ Դա չի կարելի հանդուրժել բնականաբար եւ Արսեն Թորոսյանի ասածները ինչքան էլ ես տեսա որ շատերը զավեշտի պես են գրում արդեն բայց իսկապես սրբություն չունեն հասկանում եք ինքը գրում է այս տրամաբանությամբ հետո ինչ որ դիակա կորել դա նշանակում է որ դա նորմալ է արդեն իր կառավարած առողջապահության նախարարությունում նորմալ է որ դիակը ճակերտավոր կորում է Ու ինչ գործ ունի ասում է ընդդիմությունը խոսի սրա մասին, ինչ գործ ունի Նաիրա Զոհրաբյանը խոսը սրա մասին, ինչ գործ ունի ԲՀԿ-ն, ԲՀԿ-ն վերջացած կուսակցությունը, Արսեն Սորոսիչը մեր բոլոր առողջապահական խնդիրները լուծել է եւ հիմա նա նույնպիսի հաջողությամբ ստանձնում է ընդդիմությանը ինչ որ պիտակներ վերագրելու այս սրբագույն գործունեությունը։ Եվ մենք բոլորս պետք է լռենք եւ ասենք, օ, ինչ լավ է, իրանց քայլականներն են մեզ իշխում, թողեք թող աշխատեն։ Նոսա, թողեք թող աշխատեն, չի դա, թողեք թող սպանեն։ Պատրաստ եք սպանվելու։ Այնպիսի տպավորություն է, որ մեր Ռուսաստանաբնակ հայրենակիցները պատրաստ են, որ այս սպանությունները կատարվեն։ Այսինքն շատ երկրներում արդեն սկսվում է հանձնաժողովային քննությունները Ազգային ժողովում, պարլամենտներում, թե ինչպես տվյալ կառավարությունը կարողացավ դիմակայել կորոնավիրուսից առաջացած բոլոր հետևանքներին եւ պատասխանատվության են ենթարկում նույն Իտալիայում, նույն Իսպանիայում, որտեղ ցույց տվեց, որ իրենք նախ արհամարել են հանուն туриզմի, հանուն տնտեսական ինչ որ մի եսիմինչի, որպեսի մարդիկ առանց ստուգվելու դուրս գան, գնան, ճամփորդեն նույն Չինաստանից Եվ հետո ամբողջ առողջապահության համակարգը ընկել է մի մեծ կրիզիսի մեջ, որովհետև ինքը միջոց չունի, ինքը անկողնի տեղ չունի, ինքը նույնիսկ եթե անկողին ունի, արդեն տեղ չկա պալատներում, արդեն միջանցքներում տեղ չկա։ Եվ Իտալիայի բժիշկները արդեն գրում են, որ իրենք ընտրություն են կատարում, ում փրկեն, համեմատաբար, բարև ձեզ, համեմատաբար ավելի երիտասարդ պացիենտին, թե այն ծերունուն, եթե մեկ թթվածնային դիմակ է մնացել այդ 3 հոգուց ում ընտրեն, որ ողջ մնա։ Այս խնդիրն, այս ձեկույցները, որ մենք կարդում ենք, հոդվածները կարդում ենք, այստեղ մենք արտակարգ իրադրության մեջ, կարանտինի մեջ նստած, դրան զուգահեռ ես կարդում եի Հայաստանում մի ոմն ղժղժիկի պատմություն, որ պինցետով եւ օղիով կարելի է կորոնավիրուս վերացնել։ Ինքը Մեղրիում շարունակում էր ապրիլյան պատերազմի հետևանքները քննիչ հանձնաժողովի մասին ինչ որ հեքիաթներ պատմել Մեղրիում որպես իր այոյի արշավի մի մաս ինքը ասում էր որ իրենց դիվանագիտության պատճառով է եղել նախկինների որ թուրքը եկել մեր վրա է հարձակվել Այսինքն աբսուրդը շատ մեծ էր, այսինքն համաճարակը արդեն իսկ Հայաստանում էր եւ կարելի էր դա տեղայնացնել, դա կարելի էր փոքրացնել, կարելի էր միմիայն դրանով զբաղվել ընդամենը 1.5 ամիս եւ հետո զբաղվեք ձեր հիմար հանրակրվեով, բայց ինքը հետո հասկացա, որ հանրակրվեին էլ մարդ չի գնա, ու այսպես ամբողջ պետական ռեսուրսը ինքը վերածեց անձամբ իր ինչ որ մտածելակերպից արդեն քաղաքական շահ չի, սա բռնապետի շահ է, սա բռնապետական նկրտումներ են Ինքը ամբողջ ռեսուրսը ենթարկում է իր բռնապետական նկրտումների իրականացմանը։ Եվ այսօր ես կարդում էի, ուրեմն Ռուսաստանի հայ Սոյուզ Արմեն Ռեսի, Ռուսաստանի հայերի
միության հայտարարությունը, որ իրենք ցավ են հայտնում ու կամ իրենց հիասթափությունը, որ Նավալնիի պատկերը ցույց է դրվել հմեկով, եւ որ իրենց կազմակերպությունը զբաղված է եղել քարոզչությամբ եւ իրական պատկերը այն է, որ Ռուսաստանաբնակ հայերի մեծամասնությունը ի վերջո կողմ են քվեարկել այդ սահմանադրական փոփոխություններին։ Ես տեսա, որ նրանք բողոքում էին, թե ինչպես կարող է Ռուսաստանի հեռուստատեսությունը ներկայացնել հաղորդումներ, հարցազրույցներ Քոչարյանի մասին, ինչպես կարող է Սոլովյովը դեռևս մեկ շաբաթ առաջ հրավիրել ԲՀԿ-ի ներկայացուցիչին, հրավիրել ուրեմն ընդդիմությանը, իսկ ահա Նավալնիի Երևանը Հայաստանում դա համարվում է չգիտեմ ինչ։ Ինչ շատ հետաքրքիր է մեր հայրենակիցներին հարցնելը, դուք Ռուսաստանի չափը եւ նրա ազդեցությունը այն տարածաշրջանում, որտեղ մենք ապրում ենք, համեմատում եք Հայաստանի չափի եւ ազդեցության հետ, որտեղ դա կոչվում է ռեալպոլիտիկ։ Այսինքն շատ լավ է ունենալ հեքիաթներ, որ եթե բոլորդ հավասար սուվերեն պետություններ եք, ուրեմն դուք որպես հավասար սուվերեն պետություններ պետք է ասենց ինչքան կարելի է իրար թուքումուրի ենթարկել, բայց պետությունները Նիկոլներ չեն, իրանք Նիկոլի կլեոզաներով թուքումուրի գաղափարաբանությամբ չեն առաջնորդվում։ Տարածաշրջանը, որը կոչվում է Մեծ Մերձավոր Արևելք, ամբողջովին մեզ ենթարկել է Իրանի դեմ վարվող քաղաքականության սանկցիոն ճնշումների համակարգի մի մաս։ Մենք էլ ենք այդ ճնշման տակ գտնվում եւ Արցախյան հիմնախնդիրը եւս։ Արցախյան հիմնախնդիրը լուծված չլինելով, գումարած մեր պետական սահմանների 83%-ը շրջափակված լինելով, ես չեմ կարծում, որ դուք ունեք համեմատելու տեղ, հատկապես այն իշխանության հետ, որը մաքսիմալ հյուրընկալ է գտնվել ձեր մեծամասնության հանդեպ։ Դուք այնտեղ եք ապրում եւ Նիկոլ եք սիրում, ինձ շատ հետաքրքիր է հարցնել, ինչու դուք 2 տարի է չեք տեղափոխվել Հայաստան ապրելու Նիկոլի կերտած Հայաստանում, որը այդքան գովաբանում եք։ Ազատ խոսք եք ուզում, Ռուսաստանի Դաշնությունում ազատ խոսք չկա, իսկ մեկը ցույց տալով ընդ որում Նավալնին գրպանային ընդդիմություն է, բայց այդ նրբությունները դուք չեք ընդունում, դուք չեք հասկանում, դուք չեք սիրում խորանալ։ Դուք չեք կարողանում ընկալել, ինչ է նշանակում Յալթայի համաձայնագրի հիման վրա երկրորդ համաշխարհայինից հետո ստեղծված աշխարհ, որը վերստին փլուզվեց սառը պատերազմից հետո, որի հաջորդող փլուզման գործընթացը Ռուսաստանի Դաշնությունը իր սուվերենության հիմունքները վերականգնելով ցանկանում է կասեցնել։ Ինքը չի ուզում քանդվի։ Եվ շատ հետաքրքիր է, որ ձեզ թվում է, որ այդ պետությունը, որ մեզ հետ ունի ռազմավարական համագործակցություն, ունի շատ մտերիմ հարաբերություններ եւ շատ առավելություններ է տրամադրում, հանկարծ պետք է ինչ-որ ձեր հետ խաղաղ խոսքի ազատությունը չգիտեմ ինչ մուկնուկատու, որը չկա նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեք Տրամփ, հակադարձեմ սա, ունենք Տրամփ, որը Էրդողանի հետ խոսում է հեռախոսային ուղիղ կապով եւ որը 2 տարի է, մեկ տող անգամ գրած չկա ձեր թավշյա իշխանությանը, չնայած ամերիկյան պետդեպը, ամերիկյան միջոցներն են, որ Նիկոլին բերել մեզ սարքել են թակավոր, իր այդ ոչ մեկ չի խոսում, եւ հակահայկական քարոզչություն ընդեղ էլ է կատարվում, բայց ընդեղի հայերը ասում են Տրամփը լավն է, Տրամփը չգիտեմ ինչ է, ասենց բաներ են անում։ Հայերիս խնդիրը ոչ թե որոշելն է, թե Նավալնին ավելի լավն է, քան Պուտինը, կամ չգիտեմ Տրամփը ավելի լավն է, քան Բայդենը, մեր գերխնդիրն է հասկանալ, թե որ լիդերի ոճը ինչպիսին է կառավարման, փաստացի, ռեալ, եւ այդ իր մոդելից կառավարման մենք որքան եւ ինչ որակի շահ կարող ենք ստանալ մեզ համար։ Մեր քննարկումը դրա շուրջ պետք է լինի, մեր քննարկումը չպետք է լինի, որ այսինչանը, որը ես ախպեր, տենց է գրում են, ես ախպերը ապրում եմ Սոչիում 98 թվից, ես չեմ ուզում, որ Սոյուզ Արմյան Ռոսիայի իմ կարծիքը հայտարարի սենց, ես այդ կարծիքը չեմ կիսում, հայն չանեք Նավալնին է ու չգիտեմ ինչա, մենք հոգնել ենք այս Պուտինյան չգիտեմ ինչերից, բան Էսյանյան հոգնել է Սարի Նիկոլի կողքը ապրի, Նիկոլի կնգա ֆոնդերին փող տուր, օգնի, որ Նիկոլի կնգա ախպոր ուղարկած մաքսանենք Սամալյոտի սիգարետները իրացվեն քո Սոչիում, որտեղ դու ապրում ես 1998 թվից։ Ճորոմաբանության
դոկտոր պրոֆեսորներ, որոնք ընտրել են ճոռոմաբանի դոկտոր պրոֆեսոր Աստծուն, sorry, ինքը ճոռոմաբանության Աստծուն, բերել դարձրել են Հայաստանում վարչապետ, իրանք դժգոհում են Պուտինից, thank you very much։ Ռուսական ռազմաբազայի փակման խնդիրն է դրված այս ամբողջ Թավշյա վակխանալիայի հարցի կենտրոնում։ Իրենք մեզ բացառապես տանում են արևմտյան վեկտորի տակ, որը մեզ ամեն անգամ պատմության ընթացքում բերել է կոտորածների դուռնը իջացրել, քրդական սցենարով, ինչպես որ Իդլիբում կատարվեց, ինչպես որ այս շաբաթ Իրաքի հյուսիսում կատարվեց, բայց ես գիտեմ, որ 98 թվից Սոչիում աբրող մեր հայրենակիցը ախպերին չեք մեզ քրդերի հետ համեմատում, այդ վաբշե համեմատելու չի։ Ոնց է լինի ռուսը չի թողի, որ ադրբեջանցին սենց են հենց։ Դե հիմա քեզ պատմում եմ Ջանիկս 98 թվից Սոչիում աբրող։ Նավալնի ռոժը էկրանին երևալուց հետո, քանի որ մենք դյադյաների մասին ենք խոսում, որոնք զբաղվում են գյուղաքաղաքականությամբ, այլ ոչ թե Նիկոլի Կլյաուզայով ու չգիտեմ ինչով, որովհետև այդպես ինչի պետության կառավարման բնույթ է։ Ուրեմն Ալիև եւ Պուտին հեռախոսազրույց է տեղի ունեցել։ Հեռախոսազրույց, ֆիքսեք սա, հարգելի ռուսահայեր եւ ամերիկահայեր։ Հեռախոսազրույց, որից չունի Նիկոլը։ Եթե կարող ես 98 թվականից Սոչիում ապրող հայրենակից, ախպեր ջան, դու տես քո կանալները խառնի բան, ապա այնց արեք, որ Պուտինը կամ թեկուզ Նավալնին թո հեռախոսով մի հատ կապնվի Նիկոլի հետ։ Ուրեմն Ալիևը Պուտինի հետ հեռախոսազրույցում այսպիսի խոսքի փոխանակում են ունեցել։ Ալիևը շնորհավորել է սահմանադրական փոփոխությունների փաթեթի անցկացման կապակցությամբ, ինչի դիմաց Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտնել է իր երախտագիտությունը շնորհավորանքների եւ վերաբերմունքի համար, հետո ստորակետ, ինչպես նաեւ երկրների ղեկավարները քննարկել են ռազմավարական գործընկերության հետագա հեռանկարներ, զարգացման հետագա հեռանկարներ։ Ռազմավարական գործընկեր հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության հետ իր յուրահատուկ համաձայնագրերից բխելով, միացյալ ձևով պաշտպանության եւ անվտանգության ծառայությունները համակարգելով։ Ես հիշեցնեմ, որ ԱԱԾ-ի պետ ընտրված է հակառուս կերպար, հեռուստաալիքների, ռադիոյի պետ ընտրված են հակառուս կերպարներ, կրթության նախարարը հակառուս է, Արմանչիկը Բաբաջանյան հակառուս է, ամբողջ շպանան 88 հոգանոց հակառուս է, եւ չի կարող Ռուսաստանի Դաշնությունը ձեր հետ ունենալ, նույնիսկ ասեմ ձեզ, եթե Նավալնին լիներ այնտեղ իշխանություն, ցանկացած ռուս իշխանություն երբեք չի համագործակցի ձեզ հետ, որտեվ իրանց արտաքին հարաբերությունների շկոլան որբ չի, որբի գլուխ չի, որ ով հասնի քաչալացնի, առավել եւս մի հատ իջևանցի խոսխանձող։ Այդպիսին է իրողությունը։ Առաջին անգամ լինելով Ադրբեջանին անվանում են ռազմավարական գործընկեր։ Առաջին անգամ Ադրբեջանը շատ է ցանկացել այս մերձեցումը իրականացնի Հայաստանին դուրս մղելու հաշվին։ Ձեր կոկոլը պրոտոկոլը դիտավորությամբ խախտելով փչացնում է դիտավորությամբ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև գոյություն ունեցող ռազմավարական գործընկերության հիմնասյուները, որպեսզի խնդիրը տանի այնտեղ, ուր արդեն 2 տարի է իրեն հորդորում է, ավելի ճիշտ կլիներ ասել պարտադրում է ԱՄՆ-ի դեսպանը եւ ինչպես որ պարտադրել էր Բոլթոնը իր այցի ժամանակ։ Եվ որ արդեն մենք 2 շաբաթ առաջ ամերիկյան հանրապետական ռազմավարական փորձագիտական համայնքից լսեցինք այսպիսի հուշումներ, որ ժամանակն է Հայաստանի Հանրապետության հետ, ժամանակն է Արցախի Հանրապետության հետ խոսել սպառնալիքի լեզվով, այսինքն ստիպում են, որ մենք անցնենք արևմտյան վեկտորի տակ։ Եվ ի տարբերություն նրան, երբ որ Զորապ Մնացականյանը ասում է, մենք կարող ենք բազմավեկտոր քաղաքականություն մշակել եւ ունենալ հարաբերություն մեկ կողմի հետ առանց զոհաբերելու հարաբերությունը մյուս կողմի հետ, սա այն դեպքը չէ։ Դա ավելի ճիշտ պատրանք է, որովհետև Թուրքիայի հետ արդեն ճանապարհաշինություն է կատարվում, Ադրբեջանի հետ սեղանի վրա Փուլայինի փաստաթղթային փաթեթն է, որին դեմ է Ռուսաստանի Դաշնությունը,
ու Ռուսաստանի Դաշնության գործը չի վեր կենա եւ Հայաստանին babysitting անի ու ասի ես դեմ եմ, ես քո մեջքը կպահեմ, որտեվ Հայաստանը պետք է ասի, որ ինքը այդ փուլային տարբերակը չի ընդունում։ Բայց այդպիսի բան չկա։ Ռուսաստանի Դաշնությունը դեռևս միակ պետությունն է, որի դեսպանը պաշտոնական հանդիպում չի ունեցել Ղարաբաղի ադրբեջանական համայնք կոչվածի ղեկավար կոչվածի հետ, որի լեգիտիմությունը բարձրացրել է Փաշինյան Նիկոլը, սա հատուկ Զորապնացականյանի համար հիշեցնեմ, նվազեցնելով Արցախի հանրապետության պետական կառույցների նրանց ղեկավարների սուբյեկտայնությունը, այսինքն նրանք նույնիսկ եթե համարենք ընտրված ներկայացուցիչներ, նրանց հետ ոչ մի դեսպան չի հանդիպել, Գանջալիևի հետ հանդիպել են Ադրբեջանում, Ֆրանսիայի դեսպանը, Մեծ Բրիտանիայի դեսպանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը, բայց մեր Արայք Հարությունյանի դրանից առաջ Բակո Սահակյանի հետ ինչ կոկոլ եկել է իշխանության, ոչ մի լուրջ նման գործիչ չի հանդիպել, միայն այցով եկել են հանդիպելու դեմոկրատ սենատորները, որոնցից մեկը Մենենդեսը, որը մեզ կուտ տվեց ցեղասպանության բանաձևի, իբրև թե ճանաչման փաստաթղթով ինքը իրավական հետևանքներ չբխեցնող թուղթ է եւ ամենևին սանկցիաների չի ենթարկում Թուրքիային որևէ առումով, այս նույն սենատորը Նենսի Պելոսիի հետ միասին պատրաստվում է Ռուսաստանի Դաշնության դեմ նոր սանկցիաների փաթեթ, պատճառաբանելով, որ իբրև թե Ռուսաստանի Դաշնությունը պարզվում է իր ռազմական հետախուզության միջոցով Աֆղանստանում թալիբներին գումարը վճարելիս եղել, որպեսզի նրանք ոչնչացնեն անգլիական կամ ամերիկյան զինծառայողների, ինչը հերքվել է ոչ միայն Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության կողմից, այլ Պենտագոնի կողմից, ինչպես նաև մի քանի ռազմական հետախուզական ամերիկյան գերատեսչությունների ներկայացուցիչների խոսնակների կողմից, որովհետև Պենտագոնը ի տարբերություն մեր Թավշյա Հայաստանի, կրկնեմ սա, երբևէ չի խախտել այն պրոտոկոլները, ըստ որի պահանջվում է, որպեսզի Պենտագոնը ունենա ապաքաղաքական պահվածք նման խնդիրներում, քանի դեռ օրինակ նախընտրական, հետընտրական անմիջական շրջաններում բավականին թեժ քաղաքական պայքար է ընթանում եւ հասարակությունը բավականին սրված վիճակում է գտնվում հիմա նաեւ այդ Ջորջ Ֆլոյդի հետ կապված ամբողջ թատրոնի հարթույթում եւ ուրեմն այդ երկու սենատորները, որ հանդիպել են Արցախում, եկել էին, որ իբր թե ականազերծման ինչ-որ ծրագրեր եւ այլն, Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է Իրանին մտցնել բավականին սեղմ կերպով խեղդող օղակ, Արցախ այն օղակներից մեկն է, որը չի ստացվում վերածել նման մի, օրինակ Իրաքի պես, Իրաքը օրինակ խեղդվող վիճակում է, Սիրիան խեղդվող վիճակում է, Աֆղանստանի որոշ հատվածներ խեղդվող վիճակում են, Քաթարը ամբողջապես համագործակցում է Թուրքիայի հետ, ընդ որում այսօր Էրդողանը այնտեղ էր գտնվում, նրանք համագործակցում են միասին թե Եմենում եւ թե Լիբիայում եւ այնքանով որքանով Թուրքիան տրամադրում է իր բանակը ամերիկյան այդ պատերազմները եւ մանևրերը իրականացնելու համար Մերձավոր Արևելքում եւ ունի աստիճանաբար անկում ապրող արագ տեմպերով իմիջայլոց տնտեսական իրավիճակ Քաթարը եւ Լիբիան իր հիմնական ֆինանսավորողներն են այդ ուրեմն զինվորական միավորների համար, որ ինքը տրամադրում է Այսինքն Քաթարը վճարել էր մոտ 15 միլիարդ դոլար Թուրքիային այս ամիս, Լիբիայից ժամանակ առ ժամանակ ամիսը մեկ փոխանցումներ է կատարվում ժամանակին Գադաֆիի ղեկավարած եւ ուրեմն խնայած Լիբիայի կենտրոնական բանկի ոսկու պաշարներից, որտեղ մինիմալ վճարումը լինում է 2.5 միլիարդ դոլար, ընդհուպ մինչև շարունակվում է 5 միլիարդ դոլարի արժողության ոսկու փոխանցում Լիբիայի կենտրոնական բանկից Թուրքիա, որպեսզի Թուրքիան կարողանա հակամարտել Ռուսաստանի Դաշնության վարած ռազմավարության հետ տարածաշրջանում։ Ու այս բաները 98 թվականից Սոչիում ապրող մեր ռուսահայ ապերները չեն լսում, որտեղ այս աղջիկը խոսում Լիբիայից ու Իրանից ու չգիտեմ ինչից աղբեր, Նավալնին լավ է տղա է, ինձ ցույց տվեք որտե ինքը հակահայկական հայտարարություններ արել բանով, ասել բան սենց էլի Ցեղասպանության մասին է բան ասել Էսյանյան, ես չգիտեմ այդ աղբերները հասկանում են ինչ բանա լիբերալ Նավալնին, այդ պրոյեկտը ոնց է տեն սիրուն, ստեղծվում Յեյլի համալսարանում, նույն տեղում որտեղ ստեղծվում է Սաակաշվիլին, նույն տեղում որտեղ չի ստեղծվում Նիկոլը, որտեղ Նիկոլը դուբինա է, Նիկոլին Յեյլ տանես, ուր տանես գրողի սև ցավ տանես, ինքը մեկը հայվան է, ինքը շիզիկ է, ինքը գիժ է
Ինքը ոչ մի տեղ չի կարա գնա, ինքը պատրաստ է ծառայելու։ Եթե մյուսներին պետք է քաշ տաս ել ուղեղները լվաս փողերը, լցնես ջեբերը, մինչև որ վերբով կանես, այս հայվան անասունը մի հատ խոզի միս ուտելով ինքը կամավոր վերբով կայալնում ու սաղիդ պարկացնում է։ Այս մեզ համար տհաճ գեոքաղաքական հարթույթի մեջ, որտեղ մենք հայտնվում ենք Թուրքիա, Սաուդական Արաբիա եւ Իսրայել երանգյունում եւ թող Ռուսաստանի լավ տղեկը լավ լսեն, որտեղ քանի դեռ այս բաները չեք հասկանում, դուք այնքան չկաք, որ այտենց քննարկեք, թե հմեկը ցույց տա Նավալնին, թե ցույց չտա Նավալնին, հասկանում եք։ Իսրայելի հետ դեսպանատան բացելը ու չգիտեմ ինչերը, այս ամեն ինչը կատարվում է թեժ ռեգիոնում, որը ունի սահմանագիծ 2 շաբաթ, որպեսզի սկսի իր հարցերը լուծել արագ տեմպերով, քանի դեռ տեղի չի ունեցել այդ նշածը սեպտեմբերի հանդիպումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների միջև եւ քանի դեռ չի սկսել ամերիկյան խժբժ նախընտրական արշավը, որի թեժ սեզոնը հոկտեմբերին է, նոյեմբերին ընտրությունն է, նոյեմբերից հետո տես մի ամիս է հաշվելու են, մինչև սաղ տեղան գնի։ Բայց այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում են լինեն դեմոկրատներ, թե հանրապետականներ իրենց կայսերական նկրտումները իրականացնեն, օրինակ այդ 98 թվից Սոչիում ապրող մեր աղբերը, չգիտի որ Պոմպեոն հայտարարել է օրինակ Բրյուսելում, հա, որ Չինաստանի դեմ պետք է պատրաստվենք պատերազմի եւ սա ԱՄՆ-ի պատերազմը չէ, սա ամբողջ աշխարհի պատերազմն է ընդդեմ Չինաստանի։ Իսկ Ամերիկայում 98 թվականից ապրող ինձ գրող եւ թող ինձ ներեն բոլոր քրիստիկներն ու վարդուշները, sorry։ Դուք էլ տեղյակ չեք, որ դա, որ Տրամպը ասում են, որ ինքը հակագլոբալիստ չի, ինքը գլոբալիստ է, բայց իր գլոբալիզմի մեթոդաբանությունը այլ է։ Ավելի համահունչ է նախ առաջին համաշխարհային պատերազմի ամերիկյան նկրտումների մեթոդաբանության արտահայտմանը, ի հակադիմություն, հակադրություն դեմոկրատների, որոնք ավելի այսպես պրոգրեսիվ, նեոլիբերալ, սիրուն ֆաշիզմի, որտեղ դուք ունեք 39 գենդերներ, հետևաբար 39 հատ տուալետներ, ուր որ գնում եք ձեր սև եք, սպիտակ եք, չաղ եք, նիհար եք, չգիտեմ ինչ եք, ոչ մեկ ձեզ չի ասում, ձեր աշկի վերևը ունք կա, ձեզ չի ասում, որ այդ չգիտեմ ԼԳԲՏ-ը մեղք է, մենք քեզ ընդունում ենք որպես մարդ, որպես անձ, բայց քո մեղքը չենք ընդունում, ախպեր չեն գնա մեղքի տիրությունները, բան չես կարող ասես, դու որտես չաղ ես, դու ստես սրտի խնդիր ունես, շաքարի խնդիր ունես, ախպեր Սարի առավոտը ելնենք, ժամը 6-ից իրար հետ սենց քայլենք, վազենք, մի հատ սմուդի խմի, սենց McDonald's մի կեր չես կարա բան ասես, հա, այդ էս նեոլիբերալիզմը, այսինքն այդ political correctness, social justice, սա բլա բլան, որ տենց գնում եք հայկական գեղերից, ընկնում եք ամերիկյան գեղեր, դառնում է հայկական գեղցին, ամերիկյան գեղցու պեչետով հայկական գեղցի, ու սկսում եք գեղցի մտքեր ասել, տիպը Տրամպը գլոբալիստ չի, ինքը չի ուզում վակցինացիա ըլնի, որովհետև ինքը դեմ է համաշխարհային առողջապահության կազմակերպությանը, ջանիկներս, ինքը համաշխարհային առողջապահության կազմակերպության յուրիսդիկցիայից ուզում է դուրս գա, որպեսզի գումար չտա, որոնք տրամադրվում են հատկապես այն երկրներին, որտեղ ձեր ալամ-զալամ Ամերիկան բամբյոշկայով զբաղված, մարդկանց թունավորելով, մարդկանց սպանելով զբաղված, ինքը ասում է, իմ կորպորացիաները, այդ իմ ասած մոդելով, հա, նախ առաջին համաշխարհային պատերազմի մոդելով կստեղծեն այդ վակցինաները, ես կունենամ ազատ առևտրային համաձայնագիր այս պետությունների հետ, շրջանցելով միջազգային իրավական նորմերը, ես կսահմանեմ տարիֆներ, ես կսահմանեմ բարիերներ, եթե Բրազիլիայի ժողովուրդը ինձնից վակցինա է ուզում, ես կասեմ, քո շաքարը ու չգիտեմ ինչ է, այս գնով ուղակի ինձ ծախի, թքած ունեցի միջազգային առևտրային կազմակերպության վրա, ես դրա փոխարեն դրա դիմաց քեզ կտամ վակցինա այս գնով։ Եթե պարսիկները ինձ ասում են, որ քո արածը շանտղություն է, որտեվ իր արածը շանտղություն է 2 տարի առաջ այդ միջուկային համաձայնագրից դուրս գալը, այդ 98 թվից Սոչիում ապրող տղեն չգիտի միջուկային համաձայնագրի մասին։ Պետք է իմանաս ցավը տանեմ, որտեվ այդտեղ քո խալաձիլիկի պարունակությունն է այդ համաձայնագրով սահմանված եղել։ Ու Հայաստանի ժողովրդի խալաձիլիկի պարունակությունը առավել եւս, okay։ Եթե Իրանը ասում է, որ շանտղություն է, որ դու սենց բան արեցի, ինքը ասում է, ահա, դե որ շանտղությունն է, ես քեզ չեմ թողել, որ դու ունենաս դեղամիջոցներ, լաբորատորիաներ, որտեղ դուք կարողանայիր այդ վակցինան զարգացնել, բայց քանի որ ես վակցինա ունեմ ու դու շանտղա ես, ես քեզ վակցինա չեմ ծախում, դե սատկի արա, այս քեզ վիրուսը, հա, այս քեզ սանկցիաները, որ դու ոչ մի պատվաստանյութ, ոչ մի դեղամիջոց չկարողանաս զարգացնես, այս էլին վակցինան, ջիլ, քեզ չեմ տալու, հա, դե գնա սատկի, դե գնա մերի. Да не то, что глобализма, да империализм.
ռեալիզմը հասկանում եք, դուք չեք ջոգե, ձեզ թվում է Տրամպը քայլելով գալու է, հա, ասնի Թուրքիան, հետո հենց մտավ Արևմտյան Հայաստանի սահմանները, դե Սիփանա Սարի վրա բաները տեսավ, հայ աստվածների Արձաներեսյանն էյանս, սրազու արդյունքը կալվելու է, հետո ընդեղ չգիտեմ, անի եկեղեցիներն ա տեսնելու, Վանում տենց եկեղեցին ա տենալու, արդյունքը թափելու ասի, oh, I'm a devoted Christian American, make America great again, let's have the Armenian Christians cherishing their heritage and culture, վայ մերրես կո բարձուրին ընգած սատկած մշակույթին, մասենց հենց իմը վերցնեմ, ոյ թուրքը կեզ սպանել է բան արև, վայ հեսը սպասիս արունը վավան սենց միատ պաչեմ վավան լավանա, այսենց, Ցավդ տանեմ ջեբդ փող չունես հացի կարնե սենդվիչ, փողն եմ տալի, արի իրար հետ գնանք, սիրուն, այսեն սամանը, եղք էդ քխ Մոսկվայի կարսի պայմանագրերը, հեսա ես բերում եմ ցավդ տանեմ, ես Վիլսոնի մանդատը բերում եմ, Վիլսոնի մանդատով ես գծում եմ Արևմտյան Հայաստանը տալիս եմ ձեզ, արա ու դուք շաշ չեք, էդ որ թվին է ատենց իմպերատոր եղը, որ էլ իր կամավոր ձեր համար սաման է գծել, այսքան դարի պատմություն մարդ ունենա, բայց ասի աղբերս 98 թվից սոնչի մապրում, այդպես բան չկա, օքեյ Մեկ Տիգրան մեծնա, մեկ եսեմ, զդից վերևել աստվասնա, վսի ուրիշ բան ինձի պետ չի, ինձի բացատրեք, նավալն լավ է, ազիս տղայա, Պուտինի տիրում մերը, սենց էլի, ինչ քրիստոնեց, ինչ պրավասլավիե, ինչ սահմանադրությունի ջեսի միջ, հիմա անցնեմ մի ուրիշ բանի էլ ձեզ բացատրեմ, սրան հաջորդող այդ այ Ալիևյան կայֆերի հետ, որը տենց գրում է, այ այս վիճակում Թրամփի հետ բազարի մեջ գտնվող Ռուսաստանը, որ անկախ նրանից դեմոկրատ գա թե ինչ գա, այսինքն սխալ մարդկանց հետ շփվող, Թավիշի մասին եմ խոսում, որ տանում են տուպը, գցեն Սաուդական Արաբիա, Թուրքիա, Իսրայել եռանկյունու մեջ, տուպը, ընդեղ մի հատ հավել կա, Արման Բաբաջանյանի ջեբի շնիկի պես իր այդ ֆրֆռումը, Հայաստանի Հանրապետության թիվ 1 ՆԱՏՕ-ի համար լոզեր թափող, ՆԱՏՕ-ի հետույք ամեն ձևով առավոտից իրիկուն առանց սապոնով լվալու առանց վազելին համբուրող մի հատ էակ է, որը էնել է գնացել Ղարաբաղ մտել, ես չգիտեմ ինչ են ուզում սենց ցույց տան իրանք ռուսներին, տենց էակներով ֆրֆռալով, բայց ձեր Թավիշը էս է Երբ որ Ալիևի հետ այդ խոսակցությունը լինում է, ձեր Թավշյա դամբուլ հայվան անասունը ջոգվում որ պրապուսկատներ է ստե եղել ու նամակ է գրում ռուսաց թագավորին ուղերձ է գրում Յանը մեռնում էր Պուտինուշկը գնում էր ձեր ուղերձը կարդալու համար տիպը դյայդ ընդեղ շնորհավոր Էսյանեյան ունդ գնում է մի հատ հժից պոկած մի հատ պարագրաֆ է գնում կմերն եք խնդալուց այդ պարագրաֆի մեջ ասում է ձեր սահմանադրական փոփոխությունները որոնք ընդունեցիք ձեզ կտանեն հետագա զարգացման այնպիսի ճանապարհով որ բլա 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 այդ իր ոտատեղն է ապահովում ինքը ցելա է գցում իր դեբիլ հանրակվեյով Այն որ սահմանադրական կարգի խախտը տապալել է, պոլիշորա սարքել, մի հատ ինքնահռչակ Վահիկ տարեկցել է սահմանադրական դատարան, Հրայր Թովմասյանի դեռաս աղջիկներին բերել է ԱԱՑ հարցաքննության, գնացել է Հրայր Թովմասյանի հոր տան տանիքը ԱԱՑ-ով ստուգումների է ենթարկել, գնացել է ինչքան լրատվամիջոց կա, բերել է Հրայր Թովմասյանից Պադեզդի դռան դեմ, ես մինչև այդ Պադեզդի ռուշկեն փոզես, Պադեզդի դռան ռուշկեն իշում, կարամ նկարեմ դաժե, այսպես բերել լցրել այսպես այդ շենքի դեմը, քանի դեռ վերևը Ինչ որ տենց քնչականից, ինչ որ տենց տղեկ ուզում են Հրայր Թովմասյանի տանը, տենց ինչ որ տենց թափով տղեկ Երևան, այս ամեն ինչը որ ինքը արել է ու իբրև թե ինքը ինչ որ տենց փաթեթ է ընդունել, apparently Վահիկ Գրիգորյանը իրան մի հատ նամակ է գրել, ասել է որ սահմանադրական դատարանը դա մի բան է, որը կատարյալ ճգնաժամ է, ու դու պետքա այնտեղ ինչ որ մի բան անես Իսյանեյան, հա, ինքը այդ նամակից հուզված ամբողջ իրավական համակարգը Ռոբերտ Քոչարյանի դատական գործը ոնց Բոլթոնի ուզածով այտենց թքել կպցնելու եւ բանի համար, այեն հիշեք են Իրանի հետ միջուկային համաձայնագիրը, որ Դորդու Բեշարել Թրամփը ապօրինաբար այդ սվաղելու համար, մեր սահմանադրությունը սարքել ասենց սիրուն պոլիշոր, այսենց ամեն օր Ամերիկայի դեսպանուհին տասս կատոկել այսենց մենք մանկության ժամանակ ոնց ենք սառույցի վրա սղում, այդպես սղալով այդպես գնում է խուջուջի կաբինետ, ասում ախ չեն խուջուջ, ուշացել է գիա Ուշացել է քլիմա կը սահմանադրական է հիմա Ջանգիրյանի ռոժն դե տենամ այ Վահիկը դառնա ինքնահռչակ նախագահը արագ անցկացնում եք որտեղ սահմանադրական դատարանը դա մի բան է որը չեղարկում է օրինակ ռուսական ռազմաբազայի հետ ունեցած համաձայնագիրը Օրինակ արգելումը որպեսի դուք Ռուսաստանից զենքեր առնեք այդպիսի բանը սահմանադրական դատարանը որտեղ որ Բոլթոն Ձյաձյան եկել էր ինքը ասել էր որ ես ուզում ենք ուզել որ դուք գնել ամերիկյան զենք ավելի լավ քան ռուսական զենք քխ ամերիկյան զենք great
Մենք էլ ասում ենք դյաց այդքան է տես չի вообще դեռ մենակ մենք չենք ասում թուրքերն են ասում սաուդցիքերն են ասում չինացիքերն ասում հնդիկներն են ասում ինչ ես ուզում ախպեր չէ սահմանադրական դատարան Ջահանգիրյան նստել վայ Գրիգորյան նստել ես ինչը պպզել էր ինչը ծխելու չգիտեմ ինչ անել բայց ամերիկյան զենք գնել եւ գնել հիմա ես ախմախությունը այս վասալական հասարակարգի զարգացմամբ զբաղված այս խոս խանձողը իրա ուղերձի նամակ ռուսաց թագավորինում ինքը համեմատում է մի հատ Բաբաթին Ռուսաստանի ֆեդերացիա դաշնություն հասկանում եք մի հատ ֆեդերալ սահմանադրության փոփոխությունների փաթեթի հետ որը ես իմ քանի տարի է նախապատրաստվում է քանի տարի է քարոզչություն է կատարում քանի տարի է ու որ փաստացի 70% այսինքն նույնքան քթիցակ պետք է ունես եթե դու արդեն գիտես exit polls հա դու արդեն գիտես նախնական տվյալներով որ առնվազն 60% բնակչության կողմ է քվեարկելու դրան դու գիտես ով է այդ երկրի իշխանությունը հա ինչպիսին է ինչպիսի մոդելով է կառավարվում եւ դու պետք է ունենաս այդքան քթացակ որ իրան даже հələ մի հատ не то что սպասես մի հատ sense տվյալները դուզ գան նոր շնորհավոր ես դու պետք է sense իրիկուն ասես Պուտին ջան ցավը տանեմ չեմ կարում քնեմ անենց եմ ուզում որ հաջողվես անենց եմ ուզում որ հաջողվես այսինքն ոնց ուզում եմ sense Արցախը sense գրկեն բաց չթողեմ այսինքն սաղ սահմաններով այսինքն կամերաներ այսինքն հա ոնց ու sense երազում եմ Հայաստան Արցախ իրար հետ միացրած Արևմտյան Հայաստան էլ հետո կյանքս այդպես մի հատ կկպցնես Իսկանդերներն են ոչ թե տանենք պահենք Իսկանդերները այսինքն սահմանի գծով այսինքն սիրուն շարենք դժվար այսինքն հերվստենա որ մենք այնքան sense լոքշի մեջ ռազմավարական գործընկերներ ենք որ մենք սահմանը այսպես բանը Իսկանդերով ենք էլի sense գծել կավիճի տեղը կավիճի պակաս ունենք այդպես Իսկանդերով այսպես դրել ենք զոնա այսպես գծել ենք հա չեմ կարում քնեմ ցավը տանեմ ուզում եմ որ դու sense հաջողվես ու քո սահմանադրական պատետը մեռնեմ ես քո սրտի սառը պատերազմից հետո կոդրել են Ռուսաստանին էլ չես թողելու որ կոդրվեք ապրես դու հալալա քեզ sense պետք է խոսած չէ էսա չէ քեզ պետք Ոչ թե հանես ու չպստես ես անտես շաներես այտենց հայկական էկրանից իպա Ոյ տեսեք մենք մեդիագրագետ ենք մենք բալանսիրованный coverage ենք ապահովում այսինքն Նավալնին է որ ասենց ամերիկացի վիզ դրած ուզում են մցնեն քունջու պուճախ այնտեղ ռուս բաբուշկեքին Урал մուրալ այդ խեղճ իմպաս ֆոլկլորնի կոստյում հագցրեցին ինչ արեցին տարան տեղ ալինի ոդների մոտ տեղ Սիբիր միբիր ֆրծրին էսանի ինչ կարողացավ ալինի ոդների տենց բանը մտնի կստացի Ալեն ջան այնտեղ քեզ դուր կգա ցավը տալեմ չկարացան այնտեղ տենան ճխտեն էլի որ ինքը այնտեղ ինչ որ տենց էլեկտրատ հավաքի Բերել են ու sense մցրել են հայկական ալիքի վրա Այն որ sense հիշում եք, այն որ Թավիշ եկավ իշխանության ու սորոսական ինչ որ այտենց տրեյնինգներ էին կազմակերպել Երևանի հյուրանոցում, իրանք այտենց cool պրադվինուտիներով բան, ինչպես գունավոր հեղաշրջում կատարել ուրիշի երկրում, բան sense, ինչ որ դերի մեջ են, գել այդ դերը հələ շարունակվում է։ Այսինքն մենք էշ նահատակ ենք դառնում, մեր շահերից դա չի բխում։ One would think, մենք այդպես մտածում ենք։ Բայց Ամերիկյան տեսլականով այդ ժամանակահատվածը, որ իրենք ունեն մինչև հուլիսի կես, որ պետք է պաղեստինյան հողերի անեքսիան Իսրայելի կողմից ավորինաբար, բայց ոչ մեկ դրա մասին չի խոսում, որտեվ Պոմպեոն ասել է տերը աղբերս, պետք է հայտարարվի, հետո այնտեղ Հորդանանի եւ Էմիրատների եւ Եգիպտոսի իշխանությունների հետ տարվում են դրմփակ քննարկումներ, Իսրայելի եւ այդ իմ նշած երկրների ազգային անվտանգության ծառայությունների ղեկավարները, որ աղբեր ջան պաղեստինցիներին, որ հայտարարեն, որ անեքսիա են անում, այս կողմ են կողմ, մի կրակեք, մի այս կողմ են կողմ Այսինքն սա այս ամեն ինչի մեջ են Իրանը ասում է ձև չի կրակելու եմ ձև չի զորքերդ պետքա Սիրիայից հանես ձև չի զորքերդ Իրաքից պետքա հանես ու համապատասխան գործողություններն են իրականացնում այս պայմաններում մեզ պետքա այսինքն մենք չունենք այդքան որ ասենք մինչև հոկտեմբեր նոյեմբեր սպասենք մենք տեսնենք որ կողմը ավելի հնարավոր է որ կհաղթի ընտրությունները Ամերիկայի Միացյալ Նահանգներում մի քիչ sense ճոճան որ գալիս է ամերիկյան դեսպանը մի քիչ ոդկա եք տալի բան եք տալի դրանք այտենց բաներ սիրում են էլի խոզի խորոված կարողա չի որտեվ I'm on a diet բայց իրենց չի օգնում դա anyway այս ոդկայա բանա սիրուն խմցնում եք բերում եք այտենց выходила на берег Катюша կլոշներով ֆռում եք բան այդ ինադու եմ ասում հայկական ֆոլկլոր մի ցույց տվեք ամերիկյան դեսպաններին լյուբոյ բան կոդրելու առումով իրանց պալյուբոմու ռուսական ֆոլկլորա պետք ցույց տալ կազակների ֆոլկլոր եթե կազակներ բերեք ձիերի վրա սվիններով ու կազացկայ լիզգինկա կա տենց կազակների լիզգինկա կա Այդ դրանը որ sense ցույց եք տալի քեֆի վախտա տես տժիկ մոմենտին ինքը sense որ գնում sense ֆազերը գծած գնում է այդ սվինի շարժումները ենթագիտակցականում sense մնում են հաջորդ օր ասում ախպեր ջան թարգի մինչև պախմելի վիճակի մեջ թող մինչև հոկտեմբերը անցնի հետո տենանք ինչ է ալնում հասկանում եք
Արաբական երկրների ամբողջ լոբին դեռևս 2 ամիս առաջ Վաշինգտոնում լոբիստական նոր ուղղվածություն է վերցրել, որտեղ իրենք բոլոր կոնգրեսմենների, սենատորների հետ աշխատանքներում վարում են այդ եկեք այս Պաղեստինի հարցը մի քիչ հետաձգենք, մի քիչ մինչև հոկտեմբեր, մինչև այսինչ, մինչև այնինչ, ու թվացում է գիժում է տենակ ինչ անում նոր։ Այս ամեն ինչը ժամանակի հարց է, այսինքն մենք հիմա այդ մանևրներով պետք է զբաղվելիս լինենք, ոչ թե գնայինք իրար միս ուտենք, թե ես Նավալնիին համարում եմ լավ տղա, չէ Պուտինը լավ տղա, չէ Տրամփն է լավ տղա, չէ Բայդենը լավ տղա, то սաղն էլ չգիտեմ ում լավ տղեն են։ Մեր համար ո՞րն է պետք, Արցախն է պետք, Մարսի Մոսկվայի պայմանագրեր, Իրանի Մարսը մեր, բայց խոնը կարող է մերն է, որտեվ Մարսը հունայինով կոչվում է Արիս, որտեղից բխում արիստոկրատ բառը, արիացի բառը, Արիս, Արմենիա, այդ, կստացի, հույներն եմ ես անվանել, в общем, այս ռեկլամնային պաուզա էր սենց, հիմա շարունակում եմ այսպես, այս պայմաններում մենք պետք է այն, ինչ որ մեզ ցանկալի է, Ղարսի, Մոսկվայի պայմանագրերի վերանայում, ինչ որ նոր համաձայնություններ, սպասում ենք տեսնենք այս միջուկային համաձայնագիրը Իրանի հետ, որը Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է սպանել, բայց չի ստացվում այդ միջուկային համաձայնագիրն է, որ պետք է քննարկվի իմ նշած սեպտեմբերյան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների միջև, որովհետև այդ համաձայնագիրն էր, որ բերել էր կայունացում տարածաշրջանում, այդ համաձայնագրով Գերմանիա, Անգլիա, Ֆրանսիա, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, ԱՄՆ եւ Իրան մտնում են այնպիսի հարաբերությունների շրջանակում, որտեղ Վիեննայում ստեղծվում է հատուկ ֆինանսական մարմին, այսինքն այնտեղ ֆինանսական transfers, ինչպես է, փոխանցումային համակարգ է գործում, ըստ որի Իրանը կարողանում է վաճառել սահմանված քանակությամբ նավթ, հումք եւ այլ արտադրանք, ոչ միայն եվրոպական, այլև այլ շուկաների, բայց շատ այնպիսի թափանցիկ ձևով, որպեսզի դա կարողանան մոնիտորինգի ենթարկել նշածս պետությունները, այսինքն մենք ունենում ենք ավելի թափանցիկ հարաբերություն, մենք չենք ունենում սանկցիաների լեզվով մեզ պարտադրող ԱՄՆ, որ ասենք իրանյան այս բանկի, այս շինարարական ընկերության, այս կազմակերպության հետ հարաբերությունների խզում եւ այդպիսով մեր տնտեսական անկում, այլ մենք ունենք թափանցիկ այսպիսի համակարգ։ Դրա դիմաց Իրանի Իսլամական Հանրապետությունը թույլ է տալիս նախ եւ առաջ այդ պետություններից եկող միջուկային զենքի մասնագետների, այդ պետությունների պաշտպանության համակարգերից սահմանված, նշված այդ երկրների քաղաքացիների մշտական ներկայությունը այն միջուկային զարգացման ծրագրերի վայրերում, որոնք նշված են հատկապես Իսրայելի կողմից կամ ԱՄՆ-ի կողմից կամ Մեգատեի կողմից որպես վտանգավոր կետեր, որտեղից ԱՄՆ ներկայացնում է այսօր արդեն Թրամփի իշխանությունը իբրև թե այնտեղ կա լեգիտիմ անվտանգության սպառնալիք եւ որ այնտեղ միջուկային զենքի զարգացման հարստացման գործընթացներ են կատարվում, ինչը հիմնավորում է իրանց դեմ ռազմական հարձակումը։ Այսինքն դեռ այդ վերջին նշույլը կալ, որ նույնիսկ այս միջուկային համաձայնագրից ԱՄՆ-ի դուրս գալուց հետո դեռևս այդ փորձագետները գտնվում են Իրանում, աշխատում էին, ԱՄՆ-ն այնպես արեց, որ այս ամիս այդ մարդիկ եւս հեռանան այդտեղից։ Իրենք այնտեղ աշխատելով ուղղակիորեն զեկուցում էին իրենց տնօրինություններին, իրենց այնտեղ գտնվելու պայմանները ամբողջովին պրոտոկոլները սահմանված էին։ Գումարած դրան նաև վերաքննվում էին Իրանին զենքեր վաճառելու, Իրանի որոշակի գործունեություն, ռազմական համագործակցությունը տարածաշրջանում, որը 2015 թվականին էր ընդունվել այդ համաձայնագիրը, այդ համաձայնագրի ընդունումից ի վեր արդեն ունեցել էր բավականին դրական արդյունքներ, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետության Հեղափոխության պահապանների կորպուսը ամբողջովին համագործակցում էր Սիրիայում, ինչպես նաև Իրաքում գործող հենց նույն ամերիկյան ռազմական կոնտինգենտի հետ, ել չեմ խոսում ռուսականի հետ, որտեղ իրենք համատեղ ջանքեր վերացնում են իգիլականների, համակարգում էին դա։ Եվ հետո երբ որ միակողմանիորեն Տրամփը դուրս եկավ այդ համաձայնագրից, նա հանկարծ այդ այնց վդրուկ откуда не возьмись, մի օր արթնացավ, վեր կացավ ու ասաց, որ всё, Իրանի Իսլամական Հանրապետության Հեղափոխության պահապանների կորպուսը անվանում են ահաբեկչական կազմակերպություն, ցանկացած գործունեություն իրենց հետ, ցանկացած համագործակցություն, ցանկացած որևէ փոխանակում իրերի, չգիտեմ, գումարների, զենքերի եւ այլն, այդ գործարքի մեջ ընդգրկվող բոլոր կողմերը կհամարվեն ահաբեկիչներ կամ ահաբեկիչների հանցակիցներ։ Այս որոշումները կայացրել է բավականին էքսցենտրիկ, բավականին ամբիցիոզ, բավականին հին մոդելներով առաջնորդվող ԱՄՆ-ի նախագահ, որը չի գործում
Երկրորդ համաշխարհայինից հետո, ինչպես նաև սառը պատերազմից հետո սահմանված միջազգային համաձայնագրերի նորմերի շրջանակներում։ Ինքը դուրս է գալիս վտանգավոր զենքերի, ուրեմն զսպման ենթադրող համաձայնագրերից միակողմանիորեն, ինչը ստիպում է այդ պետություններին, ում հետ որ կնքել էր այդ համաձայնագրերը, դիմել այլ միջոցառումների, որպեսզի իրենք ապահովեն իրենց օդային տարածքի անվտանգությունը, իրենց սահմակային տարածքների անվտանգությունը, իրենց սահմաններից դուրս գտնվող, իրենց ասետները հանդիսացող, ասետը չգիտեմ հայերեն ինչպես է, ներողություն, դրանց պաշտպանության նոր կոնցեպտներ պետք է մշակեն։ Հասկանում եք, այդ համաձայնագիրը 2015-ի ինքը բերում էր կայունացնող այսպիսի կարգավիճակ, սակայն Իսրայելը չէր կարող ունենալ իր պատերազմը։ Քանի կար այդ համաձայնագիրը, Իսրայելը չէր կարող այսպես հայտարարել, որ ես ցանկանում եմ այսենց Պաղեստինը գծել, այնպես ինչպես ես եմ ցանկանում 67 թվականից անդին կառուցված կանաչ գոտուց անդին կառուցված վերաբնակեցված տարածքներով հանդերձ, ընդ որում դա հայտարարել բացառապես Իսրայելի սուվերեն տարածք եւ փուլային տարբերակ ներկայացնել պաղեստինցիներին, ըստ որի իրենք նախ իրենց զորքը դուրս կքաշեն, հետո համակեցությամբ կապրեն իսրայելցիների հետ եւ հետո նոր վերջում 4 տարի անց իրենք կարողանան գնան հանրաքվեի, որպեսզի որոշեն իրենց անկախ ուզում են լինեն թե չէ, հա, մինչ այդ նման բան չի եղել, Պաղեստինը դե ֆակտո պետություն է ճանաչվել։ Միշտ բոլոր բանաձևերը սեղանի վրա եղել են երկու պետություն կոնցեպտով։ Եվ Իսրայելը չէր կարող այսպես հավելյալ տարածքներ իր համար վերցնել, քանի դեռ կար այդ միջուկային համաձայնագիրը։ Եվ նորից հիշեցնեմ, 2018 թվականի ապրիլի 30-ին նախորդին Նեթանյահուն Տրամփի հետ հանդիպման ժամանակ ներկայացնում է 50,000 ֆայլերից բաղկացած մի մեծ փաթեթ, որը իր ներկայացրածով հայթայթել է Մոսադը Թեհրանի կենտրոնական մի քանի տարածքներից, որոնք պահեստային շինություններ են, նրանցից ոմանք լքված, նրանցից ոմանցում կան սեյֆեր, իբրև թե այդ սեյֆերի կոդերը նույնիսկ իրան գիտեն, իրան գնացել այդ փաստաթղթերը բերել են, որ ապացուցեն, որ չնայած այդ միջուկային համաձայնագրի կնքմանը, որտեղ Իրանը խոսք է տվել, որ ինքը չի խախտում որևէ կանոնակարգ, այսինքն ինքը իսկապես միջուկային զարգացման ծրագրերի որոշակի նոր հայեցակարգ է մշակել, որտեղ հնարավոր չէ, որ այնպես հարստացվի, որպեսզի իրենք զենք ունենան, որ իբրև թե խաբել են, այս փաստաթղթերը ցույց են տալիս, այս նկարած մատիտներով չգիտեմ ինչերով, որ խաբել են։ Այս տարի պարզվեց, որ այդ փաստաթղթերը ֆեյք են, բայց 2018-ի ապրիլի 30-ի նախորդին Թրամփը առաջնորդվելով իմ ասացի պես առաջին համաշխարհայինից առաջվա կանոնակարգով ամերիկյան իմպերիալիզմի, հա, դա մի ամբողջ ինստիտուտ է, այս բառը պատահաբար չեմ օգտագործում։ Այսինքն այն ժամանակ էլ ենք մենք անցել համաշխարհային պատերազմի էտապով, նման վարքագիծը երկրների ղեկավարների կողմից, նման ուժ ունեցող երկրների ղեկավարների կողմից բերում է շատ վատ հետևանքների։ Ինքը վերցնում է Նեթանյահուի հետ խոսակցության այս հիմքերը, այսինքն ինքը անձնական լավ կոնտակտ ունի Նեթանյահուի հետ, ինքը անձնական լավ կոնտակտ ունի Էրդողանի հետ, եւ ինքը չի հետևում նույնիսկ ազգային անվտանգության ամերիկյան պրոտոկոլներին, ինքը չի լսում Պենտագոնին, ինքը չի խորհրդակցում ռազմական հետախուզության հետ, ինքը ասում է ես հավատում եմ Նեթանյահուի ցույց տված թղթերին, ապրիլի 30-ին դուրս է գալիս ու հայտարարում է, որ ինքը դուրս է գալիս միջուկային համաձայնագրից, ու այդտեղից սկսվում է նաեւ հայկական թավիշը։ Այսինքն այդ կանաչ լույսը, որ այլևս ԱՄՆ դեսպանատունը, այլևս անգլիական դեսպանատունը, այլևս IDM-ը եւ այլն վերցնում են նոր ռազմավարություն, նոր ստրատեգիա, արդեն ֆինանսավորում են, արդեն Նիկոլ, արդեն չգիտեմ ինչ։ Դրա համար չէր կարելի որևէ կաթիլ արյուն թափել։ Չէր կարելի նաեւ թույլ տալ իրավիճակ, երբ որ ռուսն է մտնում մեր երկիր ու ինչ որ կարգ սահմանում։ Այսինքն այդ պահի դրությամբ ընդունվել է ամենաօպտիմալ եւ ճիշտ լուծումը։ Եվ սա ես փոխկապակցում եմ նշածս գեոքաղաքական ռեալ խնդիրների հետ, որոնք իրական են, որոնց իրական հետևանքները մենք տեսնում ենք այսօր ամբողջ աշխարհով։ Եվ այս ամենին եկել ավելացել է նաև կորոնավիրուսի խնդիրը։ Այսինքն մենք պետք է կարողանայինք միաբանված կերպով Սփյուռք, Հայաստան, Արցախ այնպես անել, որ Արցախյան հիմնախնդրի հետ կապված որևէ շարժ, որևէ կոչ, որևէ բզիկ, այսպես ասած, Վաշինգտոնից անմիջապես տեղում
Մեր հայկական լոբին այնպես աներ, որ այդ խնդրի քննարկումը հետաձգվեր։ Մենք չընդգրկվենք այդ հանրապետականների եւ ժողովրդի դեմոկրատների քաշքշուկներում։ Մենք փորձենք դա մաքսիմալ հետաձգել, մինչեւ որ կարողանանք կանխորոշել, թե նրանցից որ մեկը կարող է հաղթել։ Եվ ֆիքսեք կրկին, չի կարող լինել ամերիկյան ղեկավար, որը գլոբալիստ չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները իսկապես թիվ 1 ռազմական կոնտինգենտը միջազգային առումով ունեցող պետությունն են, նրանք չեն պատրաստվում իրենց տնտեսական շահերից, գլոբալ տնտեսական շահերից հետ կանգնել։ Հանրապետականների եւ դեմոկրատների միջև միակ տարբերությունը դա այն մեթոդաբանությունն է, որով իրենք կշարունակեն իրենց national interest, իրենց ազգային շահերը հաստատել տարբեր մայրցամաքներում եւ վարել խրթին դիվանագիտական եւ ռազմական դիվանագիտական գործունեություն։ Եվ մենք պետք է լինենք հմուտ եւ գրագետ եւ այս ամենը ընդունենք, որ ինչպես առավոտյան արթնանում սուրճ ենք խմում, այս նույն ձևով մենք ամեն առավոտ պետք է արթնանանք եւ հասկանանք, թե այս գերտերությունները ինչպիսի խաղ են խաղում մեր անմիջական հարևանությամբ, ինչ է սա նշանակում Արցախյան աշխարհաքաղաքական հիմնահարցի համար։ Սա եւս ինստիտուցիոնալ կատեգորիա է, այլ ոչ թե ասում ենք աշխարհաքաղաքական հիմնախնդիր, որովհետեւ մեր կեֆը այդպես ուզեց։ Սրանք շատ կարևոր հիմնակարային պահեր են, որ ցանկացած ազգ, որ ցանկանում է իր պետությունը պահպանել, իր ինքնությունը պահպանել, սուվերենությունը, ինքնիշխանությունը պահպանել եւ առաջ գնալ, այդ իսկ պատճառով պետք է ավելի այս խնդիրների մասին լինի զգոն եւ կարողանա դրանք համադրել իր սահմանադրությամբ հաստատված պետականության պահպանման հիմնասյուների հետ ու դա կապի իր սառնարանի պարունակության հետ։ Եթե մենք սա չսովորենք, եթե մենք սահմանափակվենք ասելով ես 98 թվից ապրում եմ Սոչիում, ես 98 թվից ապրում եմ, չգիտեմ, Սիեթլում, 98 թվից ապրում եմ, չգիտեմ, Բերլինում, եւ ուրեմն սա այսպես է, սա այսպես է, սա սխալ է։ Շատ շատեր այդ հաճախ ասում եք, բայց Իսրայելը ոնց է հաջողացնում սա, Իսրայելը ոնց է, որտեղ Իսրայելը ունի իսրայելակենտրոն մտածելակերպ ունեցող սփյուռք։ Իսրայելը ունի հստակ մտածելակերպ, թե ինքը ինչ նկատի ունի, երբ որ ասում է հող ավետյաց։ Ես ուզում եմ հարցնեմ, մենք ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք հող հայրենյաց։ Մենք ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք հայ մշակութային ժառանգության իրական սահմաններ, դե ֆակտո սահմաններ, որ մենք տվել ենք այս եւ այս եւ այս մերձավոր արևելքին, այս եւ այս տվել ենք մենք Եվրոպային, այս եւ այս տվել ենք Ռուսաստանին։ Մենք կարող ենք մեր տվածներին տեր կանգնել միմիայն, եթե ունենք Հայաստանակենտրոն, այն է Հայաստանի գեոքաղաքական շահերից բխող ռազմավարություն, ոչ թե այսինչ անի քթից բխած, այն մեկի չգիտեմ պապու տնից դուրս գտնվող արտակնոցում պտտվող օթում ճանջերից տված լուրերով կամ չգիտեմ ինչ։ Պետություն առանց ռազմավարություն նշանակում է չկա գեոքաղաքական մտածելակերպ, չկա դիվանագիտական զգոն մտածելակերպ։ Եվ ոչ մեկի պետք չէ նման հրաշալի, ուրեմն շախմատ խաղացող ազգ, որը չի կարողանում, շախմատի խաղը տեսնում եք, ժամեր եւ օրեր եւ երբեմն ամիսներ, այդ նույն բանը պետությունն է։ Շատ հեշտ է այդ շախմատը լրիվ սենց իգնոր անել ու ասել ես, թուրքը եկել սահմանին արդեն հասել, ես հեսա շերեփս կացած վերցնեմ, բահս էլ վերցնեմ, ուրագս էլ վերցնեմ, մուրճս էլ վերցնեմ, այնց հիմա գնում սահմանի վրա կանգնեմ, սա իմ սարդարապատն է, սա իմ ավարայրն է։ Հարգելիներս հարկավոր չէ ամեն անգամ գալ սարդարապատ եւ ավարայր։ Այնպես պետք է անել, որ ավարայր եւ սարդարապատ չլինի։ Ոչ թե հանձնվելով, ոչ թե բփրեժներ հանուն խաղաղության կոնցեպտի շրջանակներում, որտեղ զենքերը վայր ես դնում եւ այլն, այլ դու պետքա զինվես կատարյալ պետականամետ գիտելիքով։ Առանց այդ գիտելիքի ցանկացած ձենքդ բռնես ու ձեռքդ բռնես, ուզում է դա Իսկանդեր լինի, ուզում է չգիտեմ ինչ, ինքը քեզ չի փրկելու։ Կարծում այսօրվա սաղուզացներս ասեցի, մշո աղջիկ էջում ես ամեն օր դնում եմ հատուկ ռուբրիկա միջազգային տարածաշրջանային նորությունների, որոնց միշտ հետևում եմ, ինչպիսիք են օրինակ Թուրքիա Ռուսաստանի միջև S400 համակարգերի քաշքշուկը, որովհետև դա է կանխորոշելու տարածաշրջանում իրադարձությունները, Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի միջև բախումները կապված է նաեւ Արցախի հետ։
Ես այնտեղ ձետեղում եմ ադրբեջանական մամլո որոշ միջոցներում երբեմն մեր մասին հիշատակումները, ես ձետեղում եմ հատկապես ռազմական նորություններ Լիբիայի առումով, Եմենի առումով, ինչպես նաև կարևորագույն հայտարարություններ, որոնք կատարվում են Իրանի ղեկավարության կողմից, Ռուսաստանի Դաշնության ղեկավարության կողմից, Կովկասի վերաբերյալ առհասարակ։ Այսքանը, ես ձեզ շատ եմ սիրում, մերսի որ միացաք, մաղթում եմ լավ սիրուն գիշեր, պաչիկներ, բայ։